այս միջոցառման, այս հավաքի նպատակը լրագրողական հանրույթի լսելի լինելու հրամայականն է, որը խախտվել է ազգային ժողովի ղեկավարության կողմից եւ լրագրողների մասին իրականացվել են փոփոխություններ լրագրողներին առնչվող, որոնք որ չեն ճշտվել լրագրողական հանրույթի ներկայացուցիչների կողմից։ Սահմանափակումներ են իրականացվել լրագրողների աշխատանքում խորհրդանի շենքում, եւ լրագրողներից որևէ մեկը հնարավորություն չի ունեցել առաջարկ դիտողություն իրականացնելու այդ որոշման կապակցությամբ։ Ես ուզում եմ այստեղ հստակ ֆիքսել զանգվածային լրատվության միջոցների մասին մեր օրենքի լրագրողի հավատարմագրումը, 6-րդ հոդվածը, որտեղ հստակ ասում է, որ ինչ է սահմանվում հավատարմագրված լրագրողների գործունեության մասով։ Պետական մարմիններում լրագրողների հավատարմագրման կարգը, երբ որ սահմանվում է, հստակ նշվում է, որ հավատարմագրման կարգում չպետք է սահմանվեն, իսկ սահմանվելու դեպքում իրավական ուժ չունեն այնպիսի դրույթները, որոնք կսահմանափակվեն հավատարմագրված լրագրողի իրավունքը մասնակցելու տվյալ մարմնի դրա ստորաբաժանումների, միստերին, միջոցառումներին, բացառությամբ դրան դռնփակ լինելու դեպքերին։ Այսինքն, ազգային ժողովի խորհրդի ընդունած որոշումը հակասում է զանգվածային լրատվության միջոցների մասին օրենքի 6-րդ հոդվածի 3-րդ կետին։ Ուղիղ հակասություն ունենք, այսինքն մենք իրավական առումով այստեղ խնդիր ունենք եւ պետք է արձանագրենք։ Ինչպես նաեւ ուզում եմ արձանագրել, որ երբ որ խորհրդի նիստն է կայացել ազգային ժողովի, խորհրդի նիստը պետք է լինի հրապարակային, այնպես ինչպես տեղի են ունենում հանրաժողովի նիստերը, ազգային ժողովի նիստերը, բայց խորհրդի նիստը չի եղել հրապարակային, հետևաբար այստեղ էլ վիճարկելու խնդիր ունենք իրավաբանորեն, եւ կարծում եմ, որ այս երկու կետերի մասով առնվազն առաջիկայում իրավական գործընթացներ պետք է նախաձեռնի լրագրողական հանրույթը, իսկ ես այսօրվա մեր հավաքի նպատակը, ինչպես հրճակել էի իմ ելույթում, դեռ պետք է ընտրվեի որպես մարդու իրավունքների և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ, անհրաժեշտություն կա, որպեսզի լրագրողական հանրույթի ներկայացուցիչները բոլորը իրենց տեսակետը արտահայտեն առաջացած խնդրի վերաբերյալ, եւ ամենևին ընդունելի չէ, որ լրագրողը պետք է հավատարմագրվի, որպեսզի ազգային ժողովի այգում իրականացնի մասնագիտական գործունեություն։ Ես առաջարկում եմ որպես աշխատանքային ընթացք 3-ական րոպե ելույթներ, և այնուհետև տիկին դոյդոյն հինձ այնը տանք, որովհետև ունենք հստակ առաջարկներ արդեն ներկայացված, եթե կլինեն այլ առաջարկներ, որոնք կհավելեն այն առաջարկություններին, որ ձեզ բաժանված է, ըստ այդմ կգնանք առաջ։ Ես առաջարկում եմ սպոնտան հերթագրվել և անցնենք մեր աշխատանքներին 3-ական րոպե ելույթների համար։ Խնդրեմ, պարոն Լիոնիսյան, առաջնորդիք եք։ Շնորհակալ եմ քննարկումը կազմակերպելու համար, իրապես կարևոր քննարկում եմ։ Ես պետք է ստիպած եմ արձանագրել, որ այն իրադարձությունները, որոնց ականատեսը մենք եղանք վերջին մեկ ամսվա ընթացքում, սկսված հուլիսի 30-ի որոշումից, այսինքն որոշման մեջ դրոմեկլը որոշման մեջ փոփոխությունների մասին որոշումից, վերջացրած օգոստոսի 11-ին, օգոստոսի 24-ին և 25-ին լրագրողների նկատմամբ կիրառված պրոցեդուրներից, սրանք աննախադեպ են, սրանք անընդունելի են, և երևի մենք չենք հոգնի ասելուց, որ նման բան Հայաստանում չպետք է լինի, նման բան չի կարող լինել ոչ միայն ժողովրդավարական երկրում, նման բան չի կարող լինել նաև կիսաժողովրդավարական երկրում, ես վստահ չեմ, որ կարող է լինել նույնիսկ ոչ ժողովրդավարական երկրում։ Ուրեմն, ինչ վերաբերվում է բուն սահմանափակումներին, այսինքն այն իրավական ակտին, որով որ լրագրողների գործունեությունը ազգային ժողովի շենքում սահմանափակվեց, պետք է ասեմ, որ դրանք որոշակիորեն հակասում են սահմանադրության 51-րդ և 42-րդ հոդվածներին, որոնք սահմանում են տեղեկատվություն փնտրելու ստանալու ազատությունը և մամուլի ազատությունը։ Մայր օրենքի այդ երկու նորմերը հստակ ամրագրում են, որ այդ իրավունքները կարող են սահմանափակվել միայն օրենքով և սպառիչ թվարկված նպատակների համար։ Մի կողմ թողնելով նպատակները, արձանագրենք, որ սահմանափակումը տրված չէ օրենքով և հետևապես այն ուրեմն իրավաչափ չէ, և ես պետք է ասեմ, որ ամենաուշով վաղը մենք արդեն ուտկագրելու ենք հայցադիումը վարչական դատարան, որով վիճարկելու ենք սահմանափակումների առնվազն մի մասը, որը վերաբերվում է
անվտանգության աշխատակիցներին նկարահանելու, տեսանկարահանելու արգելքին, որովից է կերպ չի տեղավորվում սահմանադրականության մեջ, որովից է կերպ չի տեղավորվում տրամաբանականության մեջ։ Ինչ վերաբերվում է լրագրողների նկատմամբ բռնությունների 4 էպիզոդներին եւ գործունեության խոչընդոտման էպիզոդներին, մեկը տեղի ունեցավ օգոստոսի 11-ին, երբ լրագրողներին ուժով հեռացրեցին ազգային ժողովի նիստերի դահլիճի օդյակից, մյուսը տեղի ունեցավ ամսի 24-ին, երբ երկու էպիզոդ տեղի ունեցավ ամսի 24-ին, մի էպիզոդը դա այն էր, երբ լրագրողներին կրկին հեռացրեցին օդյակից, եւ երկրորդ էպիզոդը ազգային ժողովի պատգամավոր Վահե Ղալումյանի կողմից լրագրողների նկատմամբ բռնության գործադրման էպիզոդն է, եւ վերջին 4-րդ էպիզոդը ամսի 25-ին ազգային ժողովի օդյակից կրկին լրագրողներին հեռացման դեպքն է, երբ դա արվեց առավել մեծ բռնության գործադրմամբ։ Այս 4 էպիզոդներով մենք ներկայացրել ենք հանցագործության հաղորդումներ դատախազություն եւ հետեւողական ենք լինելու գործի հարուցման։ Թերևս այսքանը, ես պետք է նորից ասեմ, որ սա ուղղակի անընդունելի է։ Այո, կային լրագրողներ, որոնց պահվածքը այդքան էլ ցենց ասած օրինակելի չէ, բայց եթե ինչ-որ մի քանի լրագրողներ խախտում են էթիկայի չգրված կանոնները, դու պետք է գրես այնպիսի կանոններ, որ այդ մի քանի լրագրողներին բերես էթիկայի դաշտ եւ ոչ թե ուղղակի պատերազմ հայտարարես ամբողջ լրագրողական դաշտին, եւ ինչը պակաս կարևոր չէ, արժե զրկես ամբողջ լրագրողական համայնքը եւ լրագրողների դերը հասարակությունում, եւ լայն հանրությանը սկսես տրամադրել լրագրողների դեր, ինչը շատ վտանգավոր տենդենց է, ինչը ցավոք սրտի մենք տեսնում ենք իրականացվում է ազգային ժողովի նախագահի եւ վարչապետի կողմից։ Շնորհակալություն։ Եվ ես ուզում եմ մի բան հավելեմ, ուղղակի այսօրվա մասով, դուք գիտեք, որ այսօրվա միջոցառման մասին մեր հանդիպման ես ստանացել էի բավականին երկար ժամանակ առաջ, եւ հանկարծ ազգային ժողովի նախագահը որոշում է, որ նույն օրը նույն ժամին պետք է իրականացնի մեկ այլ միջոցառում անհետ կորածների երկերի մեր հայրենակիցների ծնողներին հրավիրել ազգային ժողով, որպեսզի նույն ժամին իրականացնի քննարկում, իհարկե նա դրամփակ ֆորմատով է, բայց շատ պատգամավորներ այստեղ չեն, մեր գործընկերները, որովհետև ֆիզիկապես նաև երկու տեղում լինելու խնդիր ունեմ, ուզեմ ասել, նաև ամեն ինչ արվել է ըստ երևույթին, որպեսզի այս հանդիպումը չկայանա եւ լրագրողների ձայնը գրքին լսելի չլինի, սա ուղղակի արձանագրում։ Խնդրեմ, եթե կան կելություններ, խնդրեմ պարոն Բարսեղյան։ Դիր հետ նստի, սիրույց հետ նստի մի քիչ, մի քիչ հետ։ Սիրույց, ծավում են որ հետ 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 ազգային ժողովը կարող է անհամեմատ կարևոր դիներ քննարկել, բայց դրան փոխարեն քննարկում ենք շատ հասարակ հարցեր և ստիպված ենք։ Լրագրողների և զանգվածային լրատվամիջոցների գործունեության որևէ սահմանափակում կարող է լինել միայն ողջամիտ հիմնավորմամբ, անհրաժեշտ և բավարար պայմանների ապահովմամբ։ Որևէ սահմանափակում չի կարող լինել կամայական, անգամ եթե օրենքներով կամ նորմատիվ ակտերով ու ընթացակարգերով են դրանք սահմանվում, հակառակ դեպքում այդ սահմանափակումները որակվել են, նախկինում են որակվել, որպես բռնություն խոսքի և արտահայտման ազատության դեմ։ Այդ բռնության տեսակները տարբեր են, տեղի ունեցած դեպքերը ձեզ քաչ հայտնի են, ես դրանք չեմ թվարկելու։ Ուզում եմ մեջբերել միայն Վլադիմիր Վարդանյանի ռեպլիկը։ Վլադիմիր Վարդանյանը խայտառակ կերպով աչքի է ընկել նախկինում բազմաթիվ
անհասկանալի, տարօրինակ, ամոթալի մտքերով, այս անգամ լրագրողների մասով, ինչպես հիշում եք, ասաց, թե չեմ կարծում, որ ձեզ կրկուկ լուսաբանելը լրագրողների գործն է։ Բռնապետությունները կամ բռնապետական ռեժիմները ինչ որ մի հատուկ ազդարարմամբ չեն ներդրվում որպես կանոն, ճիշտ է, երկրներ կան, որոնց պատմության մեջ այդ ռեժիմները ներդրվել են շատ հստակ հայտարարմամբ, 73 թիվ սեպտեմբերի 11 Չիլի, ասենք թե, եւ այլն։ Այս մի դեպքում ես լսել եմ որոշ պատգամավորների, որոնք ասում են, որ իրենք համաձայն չեն պարոն Վարդանյանի այս մտքին, դա իր մասնավոր կարծիքն է, եւ այլն, եւ այլն, բայց դուք բոլորը շատ լավ հասկանում եք, որ բացի պատգամավոր լինելը շատ կարևոր հանձնաժողովի նախագահ է եւ մեծամասնական խմբակցության մեջ էական դերակատարություն ունեցող մարդ է։ Կասկածում եմ, թե երբևէ կհասկանա, թե որքան վտանգավոր եւ չարամիտ արտահայտություն է իր խոսքը։ Հույս ունեմ, որ խմբակցությունը իրեն կարգի կհրավիրի եւ այլևս կարգելի նման անհեթեթություններ խոսել, որոշել լրագրողների եւ լրատվամիջոցների անետիկները, այսով խորհրդանշական կերպով ուղղորդելով լրատվամիջոցների եւ լրագրողների անելիքի բնույթը եւ չափերը ու ծավալը։ Սա կոնցլագերական մտածողություն է։ Այն համակենտրոնացման ճամբարը, որում եղել ենք մենք տասնամյակներ շարունակ, կարծես թե արդեն պիտի նահանջեր եւ մի ոտով դուրս էինք եկել դրանից, ու պիտի մեծ դժվարությամբ ու տանդաղ ազատ ու ժողովրդավարական երկրի ճանապարհ բռնեինք, բայց մարդը եւ իր համախոհները ետ են քաշում հասարակությունը դեպի այդ համակենտրոնացման ճամբար։ Մի օր էլ կորոշեմ, որ բոլորը նույն համազգեստն եք հակնելու։ Արմավիրի մարզպետը 2007 թվականին որոշել էր, որ բոլոր աշակերտները պիտի համազգեստ հակնեն։ Նախարար ասում էր, ոչ նման բան չկա, մարզպետը ասում էր, կապտի հակնեք, ստեղից էլ պիտի առնեք։ Սրանք մեր պատմությունից խայտառակ օրինակներ են։ Ոչ մի փողզիչում չի կարող լինել լրագրողների, լրատվամիջոցների իրավունքների սահմանափակման այսպիսի խայտառակ դեպքերի մասով։ Ոչ մի բանակցություն եւ սակարկություն չի կարող լինել, կապ չունի ով է իշխանությունը։ Այստեղ մարդիկ կան, որոնք 25 տարի կռիվ են արել, որպիսի լրագրողների իրավունքները պաշտպանված լինեն։ Հիմա էլ, ամեն դեպքից հետո, հոգնել ենք արդեն, Մելիքյան Աշոտը հենց զանգում է, ասում եմ, համաձայն եմ, Աշոտ, չենք քննարկում այդ հայտարարության տեքստը, մշակել մարդը։ Վերջին անգամները ասացի, Աշոտ, մի հատ էլ ուղարկի այդ մարդկանցին, դրկի թող ստիպված լինեն պատասխանել, որպեսզի տարիներ հետո չասեն, մենք տեղյակ չէինք, թե լրագրողական կազմակերպությունները ինչ-որ բողոքի հայտարարություն են արել, արած ունենանք ու միշտ անելու ենք այդ հայտարարությունները։ Համարեք, որ ամիս-ամսաթիվն են փոխվում այդ հայտարարությունների, հարգելի պատգամավորներ, եթե հետո իհարկե կնայեք այս ելույթը Օթյակի հետ կապված։ Լսել եմ անհեթեթ արդարացումներ, թե լրագրողների անվտանգության համար ենք մենք լրագրողներին դուրս հանել կամ անվտանգության ուժերը չեք հա։ Եթե շատ լուրջ են այս մտքերը, մի քանի կարգավորում կա սրա համար, աշխարհը փորձ ունի։ Մեկ այն է, որ հավատարմագրման պահին լրագրողին թուղթ է տրվում ստորագրելու, որ ներսում տեղի ունենալի բոլոր դժբախտությունները, կովիդը, մնացածը, երկրաշարժերը, ճրհեղեղը, թռնող շշերը, բան, դրանց տված վնասների պատասխանատվությունը կրում է լրագրողը, ստանձնում է ինքը, որ ռիսկային գոտի է մտնում։ Ասենք, ինչպես մարդ է գնում է ռազմաճակատ, առանց հեգնանքի եմ ասում, լուսաբանելու հասկանալու է, որ իր անձնական ռիսկով է գնում, չեն տանում իրեն զորով շարով։ Մի լուծումը դա է, տվեք թող լրագրողները, ով կստորագրի, թող մտնի ներս, ով չի ստորագրի, ասեն, չէ, ախպեր, ներսում կարող է իսկապես մի անգամ շիշ է դրել, մյուս անգամ էլ աղյուս կարող է թռնել։ Երկրորդ կարգավորումը, լրագրողներին տվեք պաշտպանական միջոցներ, ոչ մի հեգնանք չկա ասածս մեջ, ծաղավարտ, զրահապաճկոն եւ համանման ուրիշ պիտույքներ, պարագաներ։ Երրորդ կարգավորումը, Օթյակի պատուհանները դարձրեք զրահապատ։ Զրահապատ, չէ, կարդ, հազր, ախ, փոխել են, թե նոր խոսան։ Չէ, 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 հիմա ասում են, որ Օթյակի, ներողություն, ներողություն, իմ իմանալով, Օթյակի պատուհանները զրահապատ չեն,
դարձրեք զրահապատ։ Եթե մտածում եք, որ անվտանգությունը չի կարող ապահովել տարածքի անվտանգությունը, այսինքն կարող է մեկը զենք ներս բերել կամ ասենք ակադեմիայի շենքից դրոնով զենք իջեցնել, պատգամավորներից մեկը վերցնի, մտնի տարլիջ, ասենք թե, հա։ Դարձրեք զրահապատ, այդ անդերը դուրնել դարձրեք, բան, էլի զրահապատ, լրագրողները ներսում իրենց գործը անեն։ Սրանք երեք կարգավորումներ են անհետ-հետ արդարացումների և պատճառաբանությունների դեմ, թե լրագրողների անվտանգության խաթեր է արվել սա։ Այս թեման իրեք ամիս է քաշելու, այմ ինչ պասխումեցի։ Հա, ընդամենը կրկնեմ, ներողություն կրկնել չենք սիրում, մենք, մեր կազմակերպությունը, մեր գործընկեր մի շարք կազմակերպություններ, և ես անհատապես որևէ զիջումնային, սակարկային խոսակցությունների մեջ չեմ կարող լինել, չենք կարող լինել։ Սա այն վերջին սահմանն է, որից հետո կոնցլագերի տարածքը ընդարձակվում է և սահմանափակվում են այն մնացած տարածքները։ Ամոթալի է, որ մենք այս հարցը քննարկում ենք, այս հարցը դարձրել են խնդիր պաստորեն և լուծում է պահանջում, ինչքան շուտ խորհրդարանական մեծամասնությունը վերանայի իր դիրքորոշումը, արագ վերացնի անօրինական, անհարկի ոչ ողջամիտ սահմանափակումները, այնքան լավ հանրության համար, ինչպիսին էլ լինեն լրագրողների և լրատվամիջոցները, նրանք շատ տարբեր են իհարկե, և այնքան շուտ կանցնի Հայաստանի հիմնական խնդիրներին արդյունավետ ծառայելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, խնդրեմ Տիկին Մանուկյան, կարող եք գալ այստեղ, նախ տեղից, նա խնդրեմ, ամենից։ Ավելի լավ է գնացեք։ Շնորհակալություն, ես այստեղ եմ որպես նախկինում լրագրողական գործունեություն ծավալած անձ, մարդ, որը տեսել է ազգային ժողովում տարբեր սահմանափակումներ, տեսել է սահմանափակումներ մտցնելու փորձեր, մարդ, որը տեսել է, թե ինչպես են արգելում օթյակներում կրկին ինչ-որ ակցիաներ իրականացնել, բայց նաև տեսել է, թե ինչպես են լրագրողները այդուհանդերձ իրենց բողոքի ակցիաները կարողանում իրականացնել, իրենց ցանկացած հարց, ցանկացած պատգամավորի, այդ թվում նաև իշխանական պատգամավորներին հղել և որևէ խոչընդոտի, որևէ վիրավորանքի թևերից քաշքշելու այդպիսի տեսարանների ականատես չլինել, մարդ, որը տեսել է, թե ինչպես են ազգային ժողովի նիստերի դահլիճում լրագրողները ակցիա անցկացնում գազային պայմանագրի շրջանակներում, և հիմա այդ լրագրողներից մեկը իշխանական պատգամավոր է։ Եվ հիմա այն, ինչ ես տեսնում եմ այս իշխանությունների կողմից, որ արվում է, պարզապես ապշում եմ։ Իրենք ինչպես բոլոր ոլորտներում և բոլոր այսպես խոսքերում անում են այն, ինչ նախկինում ճիշտ հակառակը, ինչ նախկինում հայտարարել էին, այսինքն Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, որ մամուլը ազատ է ավելի քան երբևէ, բայց մենք հիմա ինքներս համոզվում ենք մեր մաշկի վրա, որ մամուլը երբեք այսքան անազատ չի եղել։ Իսկ իշխանության այսպիսի գործողությունները մի քանի հանգամանքով են պայմանավորված, մասնավորապես իրենք ունեն վախեր, ինչպես ասում են, գող սիրտը դող։ Մարդիկ հանձնել են հայրենիքը, մարդիկ հանցագործություն են թույլ տվել, մարդիկ շարունակում են հանձնել հայրենիքը, իրենց գրավոր կամ բանավոր պայմանավորվածությունների հիմա վրա թշնամին կամաց-կամաց առաջ է գալիս, և այս իշխանությունների կողմից իրենց իսկ որակած կիրթ և կառուցողական ալիևին որևէ հակադարձում չի լինում։ Հակառակը, մի բան էլ ասում են, մենք դրական ազդակներ ենք տեսել, և հիմա կգնահատենք այդ ազդակները և մեր համապատասխան եզրակացությունները կանենք։ Մարդիկ հանցագործություն են թույլ տվել և չեն ուզում պատասխանել տհաճ հարցերի, կամ պարզապես այդպիսի պատասխաններ չունեն, այսինքն իրենք ուզում են այդ թափուկ բարձի պայմաններում աշխատել, և որևէ լրատվամիջոց, որևէ լրագրող իրենց նեղություն չտա։
Իրենց այս լրտիությունը հասել է արդեն այն աստիճանի, որ իրենց բռնապետական այդ նկարտումները փորձում են կիրառել նաև падգամավորների նկատմամբ։ Մենք տեսնում ենք, որ շատ դեպքերում նաև լրատվամիջոցները չեն կարողանում ֆիքսել, հա, օբյեկտիվ պատճառներով, թե ինչ է իրականում կատարվում նիստերի դահլիճում։ Խայտառակ մի պատկեր է։ Մենք տեսնում ենք, որ յուրաքանչյուր այլակարծություն կամ ընդդիմախոսական որևէ ելույթ իշխանական պատգամավորների կողմից արժանանում է ագրեսիվ փորձման, վիրավորական արտահայտությունների, երբեմն նաև հայհոյանքների։ Եվ նաև խոսակցություններ արդեն կան, որ փորձում են, փորձելու են իշխանական պատգամավորներին դիմության պատգամավորներին արգելել, որպեսզի իրենց հետ հեռախոսներ տանեն նիստերի դահլիճ, որպեսզի չկարողանան ֆիքսեն, թե ինչ է կատարվում։ Վլադիմիր Վարդանյանը հենց այդ խայտառակ ծեցկրտուքի ժամանակ ասում էր, դուք լրագրող եք, թե պատգամավոր եք։ Ես էլ Վլադիմիր Վարդանյանին ուզում եմ հարցնել, իսկ դուք ձեզ անձամբ և ձեր թիմակիցներին հարցրել եք, դուք պատգամավոր եք, թե մարդ ծեծող խուլիգան եք, որ եկել եք ազգային ժողովում և հարցակվում եք ընդդիմադիրների վրա, ու ավելին ուզում եք, որ մի բան էլ դա չֆիքսվի, այսինքն ուղիղ եթերը անջատում եք այդ պահին, լրագրողներին հեռացնում եք օթյակից, և հիմա էլ ինչ-որ տարբերակներ եք մտածում, որ այդ խայտառակ պատկերը, որպեսզի չֆիքսվի, ընդդիմադիր պատգամավորներն էլ իրենց հետ հեռախոսները ներս չմցնեն։ Առաջին այդպիսի միջադեպի ժամանակ ես իրականում չէի նկարահանել, որովհետև մտքովս անգամ չանցա, որ կարող է լրագրողներին օթյակից հեռացնեն։ Բայց արդեն երկրորդ անգամ արդեն որ ես տեսա, որ իրենք հեռացնում են և ուզում են բան անեն, հա, պարտակեն իրենց այդ հանցագործությունը, ես ստիպված հանեցի հեռախոսս և սկսեցի նկարահանել, այդ թվում նաև լրագրողների խնդրանքը, որովհետև իրենք էլ էին ուզում հասկանային, թե ինչ է ներսում կատարվում։ Ամփոփելով ուզում եմ ասել, որ մենք միասնական ջանքերով պետք է պայքարենք և թույլ չտանք, որպեսզի այս բռնապետական նկարտումները իշխանությունների և տվյալ դեպքում ազգային ժողովի նախագահի իրականություն դառնան, մենք էլ մեր կողմից հնարավորինս ամեն ինչով կաջակցենք և կօգնենք։ Շնորհակալություն։ Ասաց վաղուց ազգային ժողովի եղել, նույնիսկ չեմ հիշում երբ էի եղել, և ինձ համար արդեն իսկ ինչ-որ իմաստով ես բռնապետական պարգևի հաստատմանը ես ականատես եղան հենց ատունարանին, երբ որ տեսա, որ հրավիրյալների ցանկում անուն ազգանունների կողքին նշված է, ով կարող է բջջային հեռախոսով ուտ գործել, ով ոչ, և դա տարածվում էր նաև մեդիա կազմակերպություններից մեկի ղեկավարի նկատմամբ, ինձ համար սա արդեն տարօրինակ է, ինչ է նշանակում հեռախոսներով սրան կարելի է, սրան չի կարելի, չգիտեմ սա ինչ էր, հիմա անցնեմ բուն քննարկման նյութին։ Նախ շատ զարմանում եմ, որ մենք բոլորս զարմանում ենք և այսպես ապշող, զարմացական ինչ-որ խոսք ենք ասում, իսկ ինչի վրա ենք զարմանում, այս տենդենցը նոր է, 3 տարի առաջ դեռևս լրատվամիջոցների ղեկավարներ, մեդիակազմակերպություններ հայտարություններ են չէ արել բազմիցս, բազմաթիվ առիթներով, սկսած նրանից, որ սոցիալական ցանցերը մի օգտագործեք պաշտոնական տեղեկատվություն հաղորդելու համար, տարանջատեք դա, հաշվի առնվել, իհարկե ոչ, զարմանում եք, որ թիրախավորվում են լրատվամիջոցներն ու լրագրողները, մի զարմացեք, ի սկզբանե այդպես է եղել և հիմա շարունակվում է, ցավով պետք է նշեմ, որ այո, նաև այստեղ նստած մեր գործընկերներից որոշները նաև դրան մասնակից են եղել, կապչունի ես սիրում եմ այս լրատվամիջոցը, թե չեմ սիրում այս լրագրողին կամ չեմ մնդունում, բայց ես պատրաստ պետք է լինեմ լսել այլ կարծիք, և երբ որ որևէ լրատգրողի, լրատվամիջոցի նկատմամբ ինչ-որ բան է տեղի ունենում, գործընկերներ ջան, պետք է միավորվենք, որովհետև այո այդ թուղթը բոլորի դրանն է չոքելու, զարմանում եք, որ հիմա ասենք այս սահմանափակումներն, մի զարմացեք, ավելի վատն է գալու,
պարզ չէ, որ ով այս իշխանությունը, մեր նախկին գործընկեր Նիկոլ Փաշինյան շատ լավ հասկանում է մեդիայի դերը։ Մեկ սահմանափակում երկուս, հիմա առաջարկներ ենք ներկայացնում, ինչի համար, ինչով էր վատ նախկին գործող կարգը, կամ այդ գործող կարգը փոփոխելիս հաշվի են առել, մի զարմացեք, մեր գործընկերներից շատերը այսօր լրատվամիջոցներին հսկայական ֆինանսական կորուստների առջև են կանգնացրել, լրջագույն վնասներ են հասցրել, դարձյալ գաղտնի ինչ-որ որոշումներ են կայացրել, գործունեություն են ծավալում, ֆակ չեքինգներ են անում, մի հատ հարցրեք լրատվամիջոցներին, ինչ վնասներ են կրում, ձայն են քանում, հիմա զարմանում ենք, որ Ալեն Սիմոնյանը թաքուն ինչ-որ բան է որոշել, բայց ինչ պետք է լիներ։ Ես դեմ եմ որևէ կոմպրոմիսի, պետք է անհապաղ վերացվի, վերացվեն բոլոր այս սահմանափակումները, այս սահմանափակումները և մեդիայի խնդիրները միայն մամուլի աշխատողների խնդիր չէ, դա թափանցիկության, պատգամավորների, ընտրյալների, ժողովրդի ընտրյալների, գործունեության թափանցիկության հարցն է, հաշվետվողականության հարցն է, մեդիայի աշխատանքի հարցն է, ուղղակի նվաստացուցիչ էր տեսնել ինչպես են վարվում լրագրողների հետ, վախենում ենք ասել, որ երբևէ այսպիսի բան չի եղել, վախենում ենք ասել, որ նախկինում երբ որ օրինակ X պատգամավորը, թե կուզ ինչ-որ թաղային հեղինակություն որևէ լրագրողի նկատմամբ ինչ-որ բան է արել, բոլորս միավորվել ենք և գոնե երկուսի միջև հարցվել է խնդիրը, նման բաներ որ չեն եղել, շարունակվելու է, պետք է մենք կարողանանք մենք ինքներս պաշտպանել, սպասելիք որևէ կողմից չի լինելու, ես սպասում եմ, որ սահմանափակումներ են լինելու, ոչ միայն ինչպես նշեցիք պատգամավորների նկատմամբ, որպեսի որպես ձեզ օգնություն տեսանյութերը չանեն, հեռախոսները արգրավեն, այլ ուրիշ զարգացումներ կլինեն, հասկանում եք, մենք պետք է սա հասկանանք, եւ ես հիմա այս առաջարկները, որ ներկայացրել եք, այստեղ ուղղակի բացի այն, որ օրինակ, ասենք, այսպիսի հարց երկրորդ կետով ասված է, հավատարմագրել միայն այն լրատվամիջոցների, լրագրողներին ազգային ժողովում, որոնք ընդունել են մասնագիտական վարքագծի կանոնագիր, բայց ոչ բոլորը ունեն, ավելին, հասարակական մեդիա կազմակերպություններից նախաձեռնել էին էթիկայի հանձնաժողով, շատերը չեն ստորագրել, չեն միացել այդ փաստաթղթին, նույն Նիկոլ Փաշինյանի լրատվամիջոցը, հետևաբար սա չի կարող լինել, կամ սա չի կարող լինել մի մեդիա կազմակերպության մենաշնոր, այլ պետք է խրախուսել, որպեսզի բոլոր լրատվամիջոցները իրենք ունենան, կամ օրինակ երբ որ ասվում է առնվազն 2 տարվա մասնագիտական աշխատանքային փորձի պահանջ, ես չեմ կարծում որևէ խմբագիր անփորձ մի լրագրողի ուղարկի ազգային ժողով, պարզապես չեմ պատկերացնում, ես կոչ եմ անում, որպեսզի մենք բոլորս միավորվենք անկախ մեր քաղաքական համակրանքներից, չհամակրանքներից, կանգ առնենք և չթիրախավորենք լրատվամիջոցներին, լրագրողներին, ի վերջո մենք ունենք գործընկերային հարաբերություններ և կարող ենք միմյանց ասել, գիտես ինչ սա, այսպես կամ այսպես, մենք կարող ենք խոսել ու քննարկել մեր հարցերը, հաշվի են առնելու իշխանությունները, ոչ, ավելի է վատանալու, այո, իրավիճակը, նոր փաստաթղթեր են լինելու, այո, նոյեմբերի 9-ի փաստաթղթից հետո դուք որևէ փաստաթղթի վրա զարմանում եք, երկրի ճակատագիրը, այսպես խեղաթյուրող, վտանգող փաստաթղթից հետո, ոչ, եկեք միավորվենք ու հասկանանք, որ մենք ենք մեր խնդիրները լուծողը և պարզապես պետք է հայտարարվի մեր բոլորի կողմից, որևէ կոմպրոմիս չպետք է լինի, գործող կարգը շատ նորմալ աշխատող կարգ էր, չեմ կարծում, որ լրագրողները դուք պետք է գործող, այստեղ աշխատող լրագրողները դուք պետք է ասեք մեզ, նաև խմբագիր լինենք մեդիա կազմակերպության ղեկավար, դուք պետք է ասեք, հա, և պետք է անհապաղ պահանջենք վերացնել, հակառակ դեպքում ստանալու ենք համեմատություններ Նայիրի Հունանյանների հետ, չգիտեմ ուրիշների հետ, ինչ-որ անվտանգության հարցեր են բարձրացնելու, ասելու են գիտեքից ինչ ԱԱՑ-ի պահանջն է, հասկանում եք, սա վիրավորանք է և նվաստացուցիչ վերաբերմունք լրագրողի և մեր մասնագիտության նկատմամբ, շնորհակալ եմ։
ասում, նախտիկին Թոմասյան հարցում անելը այս առաջարկություններում Թոմասյան հետ կապված։ Ես առաջարկությունների համար ասացի, որ Տիկին Դոյդյանի հետ կազմակերպեն այդ առաջարկությունները։ Այսինքն, հա, Տիկին Դոյդյան ձեր առաջարկությունն է։ Այո։ Շատ լավ։ Եվ այդ առաջարկությունների մասով լրացուցիչ առարկություններ, ելույթներ կարող եք ունենալ, եւ մենք տեղում կամփոփենք ընդհանուր մեր այսօրվա հանդիպման վերջնակցությունը որպես առաջարկություն փաստաթղթի տեսքով ներկայացնենք ազգային ժողովի ղեկավարությանը պահանջելով մեր առաջնահերթությունները։ Շատ լավ, ինձ համար այս առաջարկությունները ընդհանուր առմամբ ընդունելի են, բացի մի կարևոր կետից, մինչ այդ կետին անդրադառնալ, նախ ուզում եմ ասել, որ միանշանակ համաձայն եմ Տիկին Սարյանյան ձեր ասացների հետ, որ պետք է մենք միավորվենք եւ ոչ մի կոմպրոմիսի չգնանք, եւ եթե դուք մեզ հարցեք ուղղում, հարցոք նախորդ կարգը մեզ համար ընդունելի էր պայմանները թե ոչ, այո, ուզում եմ ասել, որ մեզ համար ընդունելի էր նախորդ կարգը, նախորդ աշխատակազմի օրոք նախորդ իշխանության փորձ արվեց որոշակի այսպես կանոններ սահմանել լրագրողների հետ կապված, բեյջը կրել պարտադիր եւ այլն, հետո իհարկե մեր դիմադրության արդյունքում այդ ամեն ինչը այսպես թուլացվեց իրենց մտադրությունները եւ մենք շարունակեցինք աշխատել մեր բնակարան ուղղով, եւ ասեմ ավելին, փորձել են էլի ինչ որ մեզ տեղափոխել այլ շենք, այլ մասնաշենք, բայց չի ստացվել, փոխարենը ծախսեն արել եւ մեզ համար օթյակում, օթյակին հարակից է ծրահում երկու առանձին սրահ են կառուցել ապակեպատ, եւ կարծում եմ, որ մեր գործընկերներն էլ կասեն, որ դա վատ չի, մեզ համար աշխատանքային ավելի բարենպաստ պայմաններ ստեղծված են այս պահին օթյակում, և մենք այլ չակերտավոր բարենպաստ պայմանների կարիք եւ անհրաժեշտություն չենք տեսնում, եւ եթե նախորդ իշխանություններին մենք քննադատում ենք բռնապետ լինելու մեջ, բռնապետական կարգեր հաստատելու, եւ ինքս բազմիցս Սերժ Սարգսյանին քննադատել եմ հենց բռնապետական դրսևորումների ֆոնին, որ օրինակ Բաղրամյան 26-ի դռները մեզ համար փակ էին, եւ դրանով ես մեղադրում եի, որ նախկինները բռնապետեն թույլ չեն տալիս մամուլը ազատ գործի գնա իրեն լուսաբանի, ապա գոնե ազգային ժողովի պարագայում որևէ նման դրսևորում չի եղել, եւ ես քանիցս նշել եմ, հիմա եմ ուզում պաշտոնապես որն է իմ անունից որպես լրագրող, այո, պաշտոնապես իմ անունից ասել, ցնցում եմ, վերադարձեք մեզ նախկին բռնապետական կարգերը, ազգային ժողովում թող լինի նախկին բռնապետությունը, եւ մենք երբ մենք ազատ շրջում ենք ՀՀԿ ֆրակցիայի տարածքում, ԲՀԿ ֆրակցիայի տարածքում, եւ ոչ ոք մեր գլխին չէր տալիս, ոչ մի սահմանապահ զորք չէր կանգնում զենքը ձեռքին կամ առանց զենքի, եւ ասում որ չես կարող ես բանից ոտի չար։ Նաեւ կառավարության նիստերի լուսաբանման խնդիրը ժամանակին ինչպիսի աղմուկ բարձրացվեց, եւ եկան ընդհանրապես վարակույրը իջավ, երկաթյա վարակույրը իջավ, որ եւ 90%-ը հարցերի չզեկուցող են չեք կարողանում լուսաբանել։ Հանուն օբյեկտիվության մի բան ասեմ, որ Դավիթ Հարությունյանի թեթև ձեռքով եւ Սերժ Սարգսյանը ժամանակավորված դարձավ վարչապետ, այն ժամանակ փոխեցին օրենքը եւ փակեցին կառավարության նիստերն ու հեռարձակումը, եւ Նիկոլ Փաշինյանը եկավ, բացեց, բայց ես գրեթե ամեն նիստից առաջ փոքր լուրով տալիս եմ, թե ինչպես է 30-40 հարցանոց օրակարգում ընդամենը 1-2 հարց զեկուցվող, այնպես որ ես առումով եմ ունենք այդ ընթացքը։ Ինչևէ, հիմա ինձ համար ամենախնդրահարույց կետը Տիկին Թոմասյան եւ Տիկին Դոյդոյան, այս սա է, որի մասին խոսեց նաեւ Տիկին Սերանյանը, հավատարմա գրել միայն այն լրատվամիջոցների լրագրողներին ազգային ժողովում, որոնք ընդունել են մասնագիտական վարկագծի կանոնագիր, էթիկայի կանոնագիր, նախ ես ինչ կանոնագրի եւ էթիկայի կանոնների մասին է, եւ երկրորդը ես կտրականապես դեմ եմ ինքներս մեզ այստեղ էթիկայի կանոնների մեջ տեղավորելուն եւ որոշելու, որ լրագրողները էթիկային խախտում ազգային ժողովում, կներեք, սա իրենց օրակարգն է, սա կերտ օրակարգ է, իրենք հա պարբերաբար քաղաքական պատգամավորներն են այս օրակարգը առաջ տանում, փորձելով ցույց տալ, որ լրագրողները էթիկային խախտում, այսինքն ինչա, մեզ գրի տեղ ենք դրել, կամ ինքներս մեզ հիմա մեզ գրի տեղ ենք դնում, մենք լրագրողներով մտանք ազգային ժողովի շենք ու որոշեցինք սուրը հանել ու մտնել իրանց հետևից, հա, ինչ իրենք ոչ իման չէին արել, մենք գանք իրանց հետևից, էթիկա խախտեցինք, իսկ ուտե իշխանական պատգամավորներն էթիկա խախտում, որևէ մեկի մտքով չի անցել այդ իշխանական պատգամավորը, որ լրագրողին գնահատականներ է տալիս, ձեր տերերը, ձեր չգիտեմ ինչերը, լրագրողին ասում դու լրագրող չես, դու քաղաքական գործիչ չես, երկրորդ առաջել արտադրության նորանշանակ նախարարներ հերթական մտքի փայլատակումներով աշխինում, մեզ ասելով դուք ելույթ եք ունենում, դա էթիկայի խախտում չի, լրագրողներին էթիկայի խախտում է,
ես ուղղակի եթե ցույց կտաք 1-2 դետալով ասեմ, երբ որ իրենք ասում են թե մի մտեք մեր աշխատասենյակով, լրագրողները չվազեն մեր հետևից, իսկ ինչ է իրենք բանը կրոսի են դուրս եկել վազում են, մենք էլ հետևներից վազում ենք, տեսնենք ով արագ կվազի, իրենք կանգնեցին մեր հարցին հանգիստ պատասխանեցին առանց գնահատականների, առանց վիրավորանքի, մենք էլ իրենց վիրավորեցինք, չնայած չենք վիրավորել երբեք, մենք էլ իրենց այսպես ասած իրենց պատկերացնա պետք է կա խախտեցին կամ վազեցին մտանք իրենց կաբինետ, իսկ ով ասում դուք վազեք մտեք կաբինետ մի հատ աշխարհ կացեք դուրը մեր վրա, որ մենք էլ կանք ձեր պատկերացնա պետք է կա խախտենք։ Ես կարծում եմ, որ մենք չպետք է մտնենք այս քննարկման տիրույթ եւ որոշենք, որ այստեղ էթիկային խախտում։ Այստեղ նստած իմ գործընկերներից որևէ մեկը էթիկա չի խախտել, եւ եթե մենք նոյեմբերի 9-ի այդ իրաց հայտարարած փաստաթղթից հետո գալիս ենք եւ իրաց հարցնում ենք, ինչու եք հանձնել Արցախը, ու պատգամավորը շրջվում մեզ ասում Արցախը դու ես հանձնել, կներեք, էթիկան ինքն է խախտում, ոչ թե մենք։ Իրենք Արցախը հանձնել, էթիկան մենք խախտենք, այսպես ո՞նց է լինում։ Իսկ ով ասել, որ Արցախը հանձնելու մասին հարց տալը քաղաքական հայտարարություն է։ Իսկ ով ասել, որ մենք ընդդիմությունից ուղղորդվում ենք կամ տարբեր ուժերից ուղղորդվում ենք, որպեսզի կանք իրենց հարցնեն, թե ինչու հանձնեցինք Արցախը։ Այսինքն մենք այս երկրում այս լրագրողները բանը ռոբոտ են, այս երկրի քաղաքացի չեն, իրենք սեփական խելք չունեն, չեն կարող հասկանալ այս հայրենիքը սիրել, սիրեն թե չսիրեն։ Ինչ որ մեկը մեզ պետքա հուշի, հա, ընդդիմությունից ինչ որ պատգամավորներ ուժեր, պետքա մեզ հուշեն մենք հայրենիքը ինչպես սիրենք, կամ պետքա մեզ հուշեն մենք ինչպես հասկանանք այդ նոյեմբերինի փաստաթուղթը, դա Արցախը հանձնել էր, թե Արցախը գրավել։ Իսկ այդ 5000 զորնը կարող է 5000 զոր չեն, հակառակը 5000 նոր ծնունդ է։ Այսինքն այսինչ բանը չէ, արհեստական չափորոշիչները մտցնում, որոշում, որ լրագրողները պետք է էթիկա խախտեն։ Ես արդեն 10-րդ տարին լրանը, որ այդտեղ աշխատում եմ որպես լրագրող, հավատարմագրված եմ, եւ որևէ անգամ ինձ հետ կապած էթիկայի խնդիր չի առաջացել, ոչ ոք չի ասել դու էթիկա ես խախտում, եւ այստեղ նստած իմ գործընկերներից ոչ մեկը։ Այո, դու հիմա էթիկա ես խախտում, այս քո ելույթով։ Ո՞վ ասաց։ Դու կարող ես այդ հարցը բարձրացնել համապատասխան ակցիաների ընդանուրը։ Ես առաջարկում եմ ամփոփել, որ մեր միջոցով ընկերները կարողանան ամփոփելով տեխնիկական ինֆորմացիան։ Ես ուղղակի կարծում եմ, որ կարևոր հարց է եւ ուզում եմ առաջարկել ընդհանրապես այս հարցը չքննարկել էթիկայի իրենց օրակարգում դա։ Շատ լավ, ձեր առաջարկությունը լսելի է, հիմա կքննարկենք քթեմ Գևորցյան մոտ։ Նախ ուզում եմ հստակ արձանագրենք, որ իշխանական ֆրակցիայից, խմբակցությունից որևէ պատգամավոր այստեղ չէ, գոնե ես չեմ տեսնում, սա նշանակում է, որ իրենք մեզ ասում են, որ իրենց դեմ խաղ չկա, առանց մեզ նախագիծ են մշակում, ուր ես Սիսակ Գաբրիելյան, ուր ես Արթուր Հովանիսյան, Արթուր Հովանիսյանը պետք է մեզ հետ աշխատի, այս կետ պետք է նա աշխատի, ես չեմ կարծում, որ սա կստացվի, իրենց առաջարկությունները, եւ շատ լավ կլիներ, որ նախագիծը ներկայացնելիս մեր հանրույթի հետ լիներ քննարկում, եւ մեր խմբագիրները եւս ներկայացնեին իրենց առաջարկությունները, որովհետեւ խմբագրությունը մեր առջեւ դնում է խնդիր տեղեկատվություն վերելու, օբյեկտիվ իհարկե տեղեկատվություն, բայց երբեմն մենք չենք կարողանում այդ տեղեկատվությունը հայթայթել, մեր նկատմամբ իրականացվում է բռնություն, եւ կուզենամ նաեւ բանախոսներից մեկի մտքի վրա կանգ առնենք, օրինակ շատ ճիշտ ասած, որ պատգամավորները այնպես են անում, որ լրագրողները թիրախավորվեն, կոնկրետ ինձ հետ կապված երկու քրեական գործ կա, որով ես տուժող եմ, եւ գործերից մեկը շուտով կհասնի դատարան, այնպես են թիրախավորում մեզ, կանգնում եւ մեր դիմաց ասում են, որ դու քաղաքական գործիչ ես, կանգնում են եւ մարդկանց ներկայությամբ ասում են, իրեն փող են տվել, ուղարկել են, եւ ամեն ինչ հասնում է նրան, որ իրենց աջակիցները անգամ ինձ ապտակել են, եւ փաստերը, ապացույցները կան, գործը հիմա արդեն կմտնի արդեն դատական փուլ, մեկ այլ գործով էլ կար, որ մեր նկատմամբ թիրախավորում էր տեղի ունեցել, մեր նկարներն են տարածում, անգամ հասնում են մեր երեխաների նկարները տարածելուն, եւ մենք սա թույլ ենք տվել։ Ես պետք է ասեմ, որ իմ հետ կապված լրագրողական բոլոր կազմակերպությունները հանդես են եկել հայտարարությամբ, բայց եղել են նաեւ դեպքեր, երբ որ մեր լրագրող գործընկերոջ նկատմամբ եղել է բռնություն, բայց արձանագրվել է միայն լրագրողի պահված գինը առնչվող ինչ որ տողեր, եւ պատգամավորին խիստ քննադատող հայտարարություններ չեն եղել։ Ես ուզում եմ, որ բոլորը հասկանան, անկախ նրանից Տիկին Սերյանյանը ասաց, այստեղ նստած նաև կազմակերպությունների ներկայացուցիչները այս կամ այն լրատվամիջոցին սիրում են, չեն սիրում, կապում են այս անձի հետ, թե չեն կապում այն անձի հետ, ընդ որում նաև լրագրողին։ Մենք այս պահին իսկապես աջակցության նաև կարիք ունենք, որովհետև մեր դեմ անհավասարաչափ պատերազմ է հայտարարված, հիմա էլ ասում են, որ մենք ձեզ առ ենք համարում,
ինչ ուզում եք քննարկեք, ինչ ուզում եք արեք, մենք չենք գալու եւ ձեր քննարկմանը չենք մասնակցելու։ Եվ հետեւաբար ինչ առաջարկություններ ներկայացնել մի իշխանությանը, որը չի ուզում քեզ լսել։ Սա հնարավորություն է, մենք պետք է ընդունենք, որ սա հնարավորություն է, որ մեզ լսեին իշխանության խմբակցության ներկայացուցիչները, բայց տեսնում ենք, որ այստեղ գետ 1, այսպես քաղաքացական պայմանագրի պատգամավոր չկա, ընդ որում ես տվեցի նաև այնպիսի պատգամավորների անուններ, ովքեր մեզ հետ պիտի աշխատեն։ Օրինակ Սիսակը նախագիծ է ներկայացրել, Արտուրը պետք է մեզ հետ աշխատի, այսպես է աշխատելու։ Եվ ես կողնակից եմ, որ մենք հստակ քայլեր ձեռնարկենք, չմտածենք իշխանության հետ լեզու գտնելու մասին, որովհետև մեր իրավունքները ոտնահարվում են, եթե պետք է մենք պիտի դատարանել դիմենք, եթե պետք է, ես մի բան եմ ուզում ասել, ինչու են լրագրողներից շատերը վախենում, որ իրենց իրավունքների համար կարող են պիկետ անել, ակցիա անել։ Այդպես չէ, եթե լրագրողի իրավունքները ոտնահարվում են եւ լրագրողական հանրույթը մնացել է միայնակ, ապա բոլոր մեթոդները պետք է կիրառեն։ Այսքանը, եւ ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել այս քննարկումը կազմակերպելու համար, որտեղ շատ կարեւոր է լսել նաեւ մեր ավակ գործընկերների կարծիքը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Համեցեկ Ինջեվիճյան։ Ես ամենաքիչ կարտահայտվեմ, ամենաքիչը, որ կուզենամ տեսնել, որ այս հավաքից հետո ուղղակի մենք հավաքվենք, ասենք իրենք բոբո են, քխեն, վատն են եւ այլն, ու այսպես գնանք ամեն մեկս մեր գործի։ Ես կուզենայի հստակ հասկանանք մենք ինչ արդյունք ենք ուզում հասնել ու ինչ քայլերի հերթականություն ենք նախատեսում, որպեսզի ինչ-որ հանգրվանի կարողանանք հասնել, այսպես հավաքվենք, ողոքենք, բան իսկ ոչ մի արդյունքի չենք հասնել։ Կոնկրետ ես ինչքանով, որ Լևոն Բարսեղյանը ասաց անվտանգության հետ կապված իր առաջարկները, հա, որ լրագրողների սաղավարտներ տան եւ այլն, բայց իրենք նաեւ իրենց անվտանգության հարցն են բարձրացնում որպես պաշտոնական հիմնավորում, ես կոնկրետ զուտ իմ անունից որպես ԱԺ-ում հավատարմագրված լրագրող կարող եմ ասել, որ պատրաստ եմ այն օթանավակայանի ռեժիմի թեկուս, թող գոտիներից սկսած ամեն ինչ ստուգեն, անցագրային մի քանի կետեր սահմանեն ներքևում, որպեսզի իրենց անվտանգությունը հանկարծ ոչ մի բան չսպառնա։ Այսինքն ես կոնկրետ պատրաստ եմ, թող ստուգեն ինչքանով հնարավոր է, որ հանկարծ որևէ զենք, որևէ բան չմտցնեն, իրենց հանկարծ այստեղ կյանքի իրավունքից չզրկեն։ Ինչ վերաբերում է այս առաջարկներին Տիկին Դոդյանի, բոլոր կետերին ես կոնկրետ համաձայն եմ։ Ես չէի ուզենա, որ իմ որոշ գործընկերների մենք էլ թիրախավորենք, եթե խնդիրներ կան լրագրողների հետ կապված, դա բոլոր ժամանակներում եղել է, բոլորս էլ հասկանում ենք, մենք էլ ենք տեսնում երբեմն ճեպազրույցների ժամանակ, ինչ որ մի բան այն ուղղությամբ չի գնում, ինչ որ մեկը այլ հարց է տալիս կամ ոնց որ քաղաքական բանը, դա բոլոր ժամանակներում եղել է, սա հստակ թիրախավորում է լրագրողների աշխատանքի հետ կապված։ Եվ ես կուզենայի կոնկրետ եկեք այսօր հստակ կետերով առաջարկություններ պատրաստենք, էլ բացի Տիկին Ռոյդոյանի այս առաջարկներից, ամեն մեկը թող ավելացնի իր աշխատանքների խոչընդոտների հետ կապված հստակ կետ, որ կարողանան ի վերջո առաջարկել, որտեղ այսպես ողոքելով տարիներով մենք կարող ենք չաթել բացել Facebook-յան, քննարկել, ողոքել, ոչնման չլինի։ Լրատվամիջոցները միասնական չեն, ես ոնց հասկանում եմ, թե չէ լուծումներից մեկը կլիներ, որ որևէ մեկը, օրինակ, առաջիկա հավատարմագրմանը չմասնակցեր։ Բայց ես վստահ եմ, որ ինչպես դասարաններին գերազանցիկներ են միշտ լինում, որոնք դասից փախնելու համար գնում ուսուցչուհի նստում են, մի հոգի տենց կգտնվի էլի, որ կհավատարմագրվի ու արդեն չի ստացվում, որ պիտի ստացվի։ Կարող ենք միասնական ինչ-որ բան որոշել, որ արդյունքի հասնենք, թե չէ ինձ թվում է այսպես հավաքվելու են, ոչ մի բանը չեն անել, իրենք ինչ ուզելու են անել են։ Մեծ հաշվով ես մի քիչ բան բացահայտեմ, հա, փակ հանդիպումների հետ կապված պաշտոնական մարմինները, ինձ հստակ ասել են, եթե մենք սենց որոշենք, որ սենց պիտի լինի, կուզեք դիմեք միջազգային կառույցների, կազմակերպությունների, դատարաններ, ուր կուզեք դիմեք, ինչ ուզենք դա էլ անել։ Եվ իմ գործընկերներից մեկը ասաց, որ հստակ քաղաքականություն կամ մամուլի շենքն են դատարկում, դա էլ այս իշխանության քաղաքականությունների մասը կազմում, իսկ բարձրաձայն են հայտնում։
դուրս գալու մասով ես էլ եմ դժգոհություն հայտնել, ես այժմ նախագահին դիմել էի, որ գոնե խորհրդանիշ դուրս գալու դեպքում անհրաժեշտություն չկա իրերը զննելու, որտեղ արդեն դուրս են գալիս, եւ հետո նրանք չեն կարողանալ ապացուցել ես գրիչը դուք չգիտեմ վերցրել եք, թե դա ձեր սեփական գրիչն է, այսինքն այնուամենայնիվ դա անարդյունավետ աշխատանք է, պատգամավորների մասով վերանայել են, պատգամավորները դուրս գալուց չեն զնվում, այլևս խոստացել են, որ մյուսների մասով էլ մյուս մուտք ու երկունեցողների պիտի վերանայեն, հուսամ որ կվերանայեն։ Կան այդ ելույթ ունեցողներ, տիկին Լոյդյան ձեզ շնորհակալ եմ։ Հավոք ես միակն էի, ով ժամանակ ծախսեց ինչ-որ բան ձեռքով ուներ մշակելու և այստեղ ներկայացնելու, որպեսի, ինչպես նշեց Հրիկ Սիմեջեբեջյանը, որպեսի չքննարկենք, բողոքենք, ժղայնանանք ու վեր կենանք գնանք տուն, ես նույն քննարկումները արդեն Facebook-յան չաթերում լինում է, ծավալվում են օրեր շարունակ, օգոստոսի 2-ից սկսած ցավոք, և որևէ քայլ, պրագմատիկ որևէ քայլ չի արվել, բացի լուր ակցիան, որ ամուսաթիվը գուցե կշփոթեմ, իրականացրեցին լրագրողներից մի քանիսը օթյակում, որպեսզի այսքան մարդու, այսքան թանկ ժամանակը անիմաստ ծախսած չլինեի, նաև Տիկին Թոմասյանի հետ համատեղ, մենք որոշեցինք ինչ-որ գաղափարներ շարադրել այստեղ, որպեսզի սա նախնական փաստաթուղթ լինի, որը կարող ամբողջությամբ դնենք մի կողմ, նորը մշակենք, կարող է լինել հիմք ավելացնելու, փոփոխելու համար։ Սա զուտ փաստաթղթի ստատուսի մասին է ուզում բացատրել, որ սխալ չընկալվի, և այո, հենվելով նաև փորձի վրա, լրագրողական համայնքը միշտ շատ այդ առումով անկազմակերպ և ոչ միասնական է, և ես կուզեի, որ այս դեպքը հատկապես լինել բացառություն, որովհետև աննախադեպ բառը չեմ սիրում, բայց իսկապես կիրառվել են աննախադեպ սահմանափակումներ, նաև բռնություններ խորհրդարանական լրագրողների հանդեպ, և մենք չպետք է որևէ կերպ համակերպենք այս փաստի հետ։ Այստեղ նաև ես արձանագրել եմ, դրա մասին չխոսվեց, ուղղակի խոսեմ, ուղիղ եթերի անջատման դեպքի մասին, սա նույնպես աննախադեպ էր, երբեսպես ուղղակի հայեցողական սուբյեկտիվ պահի ազդեցությամբ ազգային ժողովի նախագահ հրամայումը որոշում է անջատել ուղիղ եթերը, ինչու 5 րոպե անց չէ կամ 5 րոպե շուտ չէ, այսքան բացարձակ սուբյեկտիվ և կամայական որոշման արդյունքում հասարակությանը զրկելով ուղիղ անմիջապես տեղեկատվություն ստանալու իրավունքից։ Սա այս փաստը նույնպես ուզում եմ մեր դժգոհությունների ցանկում ավելացնել։ Ինչ եմ ես առաջարկում և կարծում եմ, որ այնուամենայնիվ խնդիրները չտեսնելը մեր շահերից չի բխում։ Խոսում են անվտանգության խնդրի մասին, բացարձակապես չհիմնավորելով անվտանգության խնդրի կիրառելիությունը, առնչությունը կոնկրետ լրագրողների աշխատանքին, այս պարագայում մենք պետք է պահանջենք հստակ հիմնավորվածություն, թե ինչու է լրագրողի աշխատանքը օթյակում սպառնալիք իրենց աշխատանքին կամ նրանցից առանձին կամ ինչ-որ անձանց կոնկրետ հանդեպ։ Մենք այդ հիմնավորումը երբևէ չենք լսել այս օրերի ընթացքում։ Եվ ես առաջարկում եմ երկու առանձին կամ երկու միասնական առաջարկներ անել, որպես քայլ երկխոսության ազգային ժողովի ղեկավարությանը, որպեսզի չդիտվի, որ մենք պատրաստ չենք որևէ բարեփոխման, որևէ դրական քայլի, այլ միայն պահանջում ենք, որ մնա ամեն ինչ այնպիսին, որովհետև այսպես մեզ հարմար էր աշխատելը։ Եվ երկու խնդիր եմ առանձնացրել։ Առաջինը լրագրողական էթիկայի վարքականունին հավատարիմ լինելը, ընդ որում Տիկին Սեյրանյան, անդրադառնամ ձեր մտքին, որ կոնկրետ մեկ կազմակերպության մենաշնոր դարձած խորհրդին անդամակցելու մասին չի ընդհանրապես։ Խոսքը ամեն լրատվամիջոց մեկ էջ կլինի, կես էջ կլինի, շարադրի այն հիմնական բարոյական սկզբունքները, որով իր լրագրողները իր խմբագրակազմը առաջնորդվում է։ Դա կարող է ցանկացած ծավալով լինել, որտեղ ներառված կլինեն մեր մասնագիտության բարոյական սկզբունքները, որով մենք աշխատում ենք։ Սա ընդհանրապես սրա մասին է խոսքը, և ամեն խմբագրություն ինքն իր վարքականոնը ընդունում է։ Պատրաստ եմ ես անձամբ, պատրաստ են մեր կազմակերպությունները օգնել կամ չօգնել, այսինքն սա մի բան է, որ մենք վաղուց պիտի արած լինենք, և ոչ թե հիմա քննարկենք, պետք է ընդհանրապես էթիկայի վարքականոն ունենալ, թե ոչ։ Եվ մյուս խնդրանքն է, որ
Մասնագիտական ստաժի որոշակի սահմանափակում դնենք, ես գիտեմ, որ պրակտիկայում այսպես էլ կա, որևէ համալրային եմ տեսել, որևէ խմբագիր բնականաբար առանց մասնագիտական ստաժի լրագրողի չի ուղարկում այստեղ, եւ իստեղ իսկապես հավաքված են որակյալ համայնքի որակյալ ներկայացուցիչները, բայց սա կուզեի, որ ամրագրվեր ինչ-որ կերպ, որպես քայլ նաեւ մեր կողմից, որ մենք այստեղ գտնվում են միայն բացառապես այն լրագրողները, որոնք բարձր մասնագիտական հմտություններ ունեն եւ լրագրողական էթիկայի կանոններին համապատասխան են գործում։ Թե ինչպիսին կձևակերպեն կանոնները կոնկրետ խմբագրություններում, դա բացարձակ խմբագրությունների ներքին աշխատանք, կարող լինել նաեւ 2-3 հիմնական սկզբունքներ։ Բայց այդ քայլը ես կարծում եմ շատ լավ դրական փոփոխություն կարող է առաջ բերել համայնքի ներսում։ Իսկ մեր պահանջներում կոնկրետ մենք պետք է լինենք անհոգդող։ Լրագրողները եղը կատարել են իրենց աշխատանքը ազգային ժողովի ողջ տարածքում եւ այս պահանջը պետք է, այս պայմանները պետք է շարունակվեն։ Նրանց գործունեությունը չպետք է սահմանափակվի միայն օթյակով եւ մենք սրանից որևէ քայլ չպետք է նահանջենք։ Այսքանը եւ նորից եմ կրկնում, եկեք դնենք այս թուղթը մի կողմ եւ ինչ որ բան առաջարկենք, բայց այստեղից գնանք կոնկրետ թղթով։ Ոչ թե հիմա ամեն մեկս հանդիպում ունենք ու վեր կենանք գնանք։ Առանց կոնկրետ առաջարկներ այստեղ ցինանը ես համարում եմ ուղղակի ժամանակի անիմաստ բան։ Մի դիտարկումը դեր նույնիսկ ամենահումանիստը լինելու դեպքում պարագայում ինձ դժվար է ընկալել, ինչպես կարելի է ազգային ժողովի ղեկավարության, մի ղեկավարության հետ գնալ ինչ-որ առաջարկների թուղթ ներկայացնել, որը նույնիսկ հարկ չի համարել այդ հաշվի առնելով իր մասնագիտական, ասեմ, կենսական գործունեությունը, որ նույնիսկ այդ հայտարությունները, հա, լրագրողական կազմակերպություններից որևէ անդամի հետ չափելի չի իր կենսագրությունը աշխատանքային, եւ նույնիսկ հարկ չի համարել ասել, գիտեք ինչ, ձեր ոլորտում այսպիսի խնդիրներ կան, եկեք կարգավորենք։ Հասկանում եք, նրանք միանգամից ասում են, մեկ ասում է լրագրողը ծեց լուսաբանող չէ, լրագրողը ամեն ինչ լուսաբանող, այս սկսենք դրանից։ Լրագրողին սկսում են համեմատել Նայիրի Հունանյանի հետ, Քաբլիցի, ինձ համար կտրականապես մերժելի է ոչ միայն Նայիրի Հունանյանի կերպարը, այլ նաև Նիկոլ Փաշինյանը, եթե այսպես վերադառնանք լրագրողական անցյալը ունեցել է։ Սա չի, բայց հիմա գնալ առաջարկներ ներկայացնել մի իշխանության, որը նույնիսկ հարկ չի համարում, չեմ ասում Սաթիկ Սեյրանյանի, Շուշան Դոյդոյանի հետ, Բորիս Նավասարդյանի հետ, մյուսի հետ խոսելու նույնիսկ հարկ չի, ես ամեն հետ հետ եմ համարում, նույնիսկ եթե լինեմ ամենահումանիստն ու ամենաքրիստոնյան, ես չեմ պատկերացնում, ես առաջարկում եմ, ինչ անել, նախ կտրականապես մերժել, խորհրդակցել իրավաբանների հետ, կտրուկ քայլեր դեռնարկել, որովհետև այո, ուրեմն ճիշտ է ասում, հիմա հավատարմագրումը արդեն ժամկետը փաստորեն ամսի 3-ն է եւ լրատվամիջոցները ներկայացնելու են։ Պետք է ընդունենք, որ իշխանական լրատվամիջոցները ֆակտո եւ դեֆակտո շատ են եւ նրանք նաեւ այսպես բազմանալով, հա, սոցիալական ինտերնետ հարթակներում, հա, պերպետիվիների պես սկսելու են խեղտել ու կլանը, տեսնում ենք ինչ է կարող։ Այսինքն մենք փորձենք, չենք կարող հույսներս դնել, որ օրինակ ասենք Հ1-ը ինչպես չհավատարմագրվի, նրանք էլ են, չէ՞, լրագրողը ստերիցան մյուսը, այսինքն մի բան չպահանջենք, որը անիրատեսական է, իհարկե անելու է, հա, դա չէ, իրավական գործընթաց, նաև մարդու իրավունքների պաշտպանի հետ խորհրդակցելով, միջազգային կառույցներին դիմելով, որովհետև միջազգային կառույցները արդեն 3 տարի երկակի ստանդարտներ են կիրառում բոլոր առողներով։ Մենք կարող ենք բազմաթիվ օրինակներ նշել մամուլին, որ դեպքի ժամանակ ինչ աղմուկ են բացել։ Կոնկրետ այս դեպքում ես կարող եմ ասել, որ եթե նախկինում են գրում ենք այսպիսի գործերով անմիջական հայտարարություն տեքստեր դառնում, հիմա լավ, տեսնենք հետո ինչա լինում, ասում եմ, չէ, արդեն ոնց որ վերջին ենք հասել, հետո չի կարող լինել։ Հիմա, բայց ասում են, եկեք սպասենք, այնպես որ այս մարտավարությունը ցավոք Տիկին Սեյրանյան, այս պահին
դեռևս ազդեցություն են միջազգային կառավարման մասին խոսում։ Իրավականը կարող է շատ երկարել, ուղղակի եթե ամբողջ նստաշրջանը մենք կարող ենք բաց բողոքի ակցիաներ, դա կարող է զուգահեռ ակցիաներ կազմակերպել, հենց հիմա օրինակ առաջարկում եմ բողոքի ակցիա կազմակերպել, ոչ անել, որովհետեւ դրան միանան նաև ոչ միայն լրատվամիջոցները, անհատ լրագրողները, ովքեր անկախ լրատվական գործունեություն են ծավալում, հա, որևէ լրատվամիջոցում չեն, ինչու չեն նաև լրագրող պատգամավորները միանա, որպեսզի այս աղմուկը մենք բարձրացնենք։ Ես սպասում եմ, ասում եմ, ձեզ պատրաստվում են նոր նախագծեր, նոր օրենսդրական նախագծեր են պատրաստվում, վաղը մենք հասկանալու ենք, որ հիմա էլ սրա առաջ ենք կանգնած, սա տոտալ բռնապետական ռեժիմի հաստատման տանող ճանապարհ է, եկեք ֆիքսենք, եւ իհարկե նրանք չեն ուզում, որ լրատվամիջոցը բացահայտի, տեսնում եք, էթիկայից են խոսում, պատգամավորի էթիկայի մասին խոսում։ Այո, դուք ճիշտ եք, պետք է խրախուսեք, որ լրատվամիջոցները բոլոր ունենան էթիկայի կանոնները։ Պահանջել, որ ոչ էթիկական վարքագիծը պատգամավորին հարկում է, բայց դներեք, եթե ազգային ժողովի պատգամավորը ինքը էթիկային կանոնները խախտում, բոլոր մարդկային եւ այլն մասնագիտական, մենք լրագրողի հիմա ուսերին դնենք այդ բեռը ու գնանք, մարդիկ չեն ուզում մեզ հետ խոսեն, մենք գնանք ասենք, եկեք խոսենք, ես էլ առաջարկները, չէ, չեն ուզում։ Հետևաբար մենք պետք է ընդունենք, որ նման իշխանություն է, որը չի էլ խոսելու, թքած ունի մեղմ ասած բոլոր այսպես ասած վանցիկների վրա։ Եկեք հասկանանք քայլերը, ոչ եմ անում, հանդիպենք պաշտպանի հետ, նաև ծոցոտներից պաշտպանը հիմա բոլոր հարցերով է զբաղվում, էլ սահմաններ էլ ամեն ինչ, հա, հանդիպենք իրավապաշտպանների հետ էլ հանդիպենք, հա, որտեղ տեսնում ենք շատեր իրավապաշտպաններից նախկինում, որ մեր աղմուկի ինվարտացում լուր է, իրավապանների հետ կոնտակտենք և զուգահեռ անենք այն ակցիաները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ես ուղղակի որպես ամփոփում Տիկին Սևանյան, իմ խոսքի սկզբում որ ասացի, մենք առնվազն երկու իրավական հենակետ, այսպես ասած, ունենք, նախ, որ հրապարակայնությունը չի ապահովել, որոնք պարոն Յովանեսյան կարող է ձեզ օգնել նաև վարչական դատարանում, եթե վիճարկում եք խորհրդի որոշումը, որտեղ հրապարակայնության պահանջը կատարված չէ կաննակարգով, և երկրորդ, խորհրդի որոշումը հակասում է ԶԼՄ մասին օրենքին, իսկ ցանկացած որոշում բնականաբար չի կարող ավելի ազդեցիկ լինել և իրավական բարձրություն ունենալ, քան ընդունված և գործող օրենքը։ Այս երկու մասով ունենք իրավական քայլեր անելու, բայց ես կարծում եմ, որ այնուամենայնիվ մինչև այդ իրավական գործընթացները մենք պիտի շարունակենք այնպիսի գործողություններ անել, որ լրագրողները կարողանան ազատ տեղաշարժվել խորհրդանանք։ Հիմա ես առաջարկում եմ, դուք յուրաքանչյուրը առաջարկեք քայլեր, բլից այստեղ հասկանանք ինչ ենք անելու, օրինակ, որ հնարավորություն ունենան սեպտեմբերի 6-ից արդեն հանձնաժողովի ժողովի նիստերը սկսում են խորհրդանում, որ հնարավորություն ունենան լրագրողները ցանկացած պահի գալ խորհրդան, իրականացնել իրենց աշխատանքը, և միշտ ես շեշտադրում եմ անում, բացառիկ նյութեր անելու իրավունք ունենան, որովհետև մինչև հիմա ստացվում է, որ ազգային ժողովի ղեկավարությունը կամ մեծամասնությունն է որոշում, որ լրագրողը ինչ նյութ գրի, որով է պատգամավորի ուղարկում են, ասում են իր հետ հարցազրույց արեք, բայց մարդիկ ուզում են բացառիկ ինֆորմացիա տիրապետում են ու բացառիկ ինֆորմացիա հայթայթելու խնդիր ունեն ու հնարավորությունից զրկված են, այս հրա վրա պետք է շեշտադրում անել, որ յուրաքանչյուր լրագրող ունենա բացառիկ նյութ անելու հնարավորություն և կատարի իր խմբագրի հանրարականը, այլ ոչ թե ազգային ժողովի ղեկավարության։ Խնդրեմ, պարոն Յովանեսյան, ասեք։ Շնորհակալ եմ, ես ուզում եմ ասել, որ նախ, այո, լրատվամիջոցների կողմից սեփական էթիկայի կանոնները ունենալը, դրանց հետևելը շատ կարևոր մեխանիզմ է, որովհետև իրականում մենք պետք է ազնիվ լինենք, և մենք պետք է արձանագրենք, որ լրագրողների նկատմամբ կա հանրային բավականին վատ վերաբերմունք, ցավոք սրտի, ես օրինակ հետևում եմ, հա, մեր գործունեության արձագանքին, և երբ որ մենք զբաղվում ենք այս հարցերի բարձրացմամբ, այս հարցերի շուրջ իշխանությունների քննադատմամբ, լայն հանրության կողմից մենք շատ դաժան քննադատության ենք արժանանում, և բավականին նույնիսկ անմեջբերելի բաներ ենք լսում առհասարակ լրագրողների նկատմամբ, և պետք է մենք նաև բոլորովս այստեղ ներկաներով հասկանանք, ինչու է այսպես ստացվել և ինչպես անել, որ լրագրողների նկատմամբ բացասական հանրային վերաբերմունք չլինի, դա լայն հանրությունն է։ Եվ այստեղ խնդիրը ոչ միայն
Նիկոլ Փաշինյանի, Ալեն Սիմոնյանի կամ իրենց այլ թիմակիցների հայտարարություններն են, որովհետև իրենք ունենալով լայն հանրային աջակցություն, լրագրողների հասցեին անհասցեք հնադատություն հնչեցնելով, անհասցե նաև աբստրակտ լրագրողների գործունեությունը արժե զրկում, բայց ոչ միայն դա է խնդիրը, թե նաև դա է եւ դա եւս քննադատության արժանի պետք է լինի մեր բոլորի կողմից, բայց նաև խնդիրը նրանումն է, որ իրոք լրագրողները, երբե ոչ բոլոր լրագրողները, բայց իրոք որոշ լրագրողներ, ինձ թվում է դա լրագրողների ընդհանուր թվի 10%-ից պակասի մասին է խոսքը, հա, իրոք խախտում են էթիկայի կանոնները, եւ խնդիրը նրանումն է, որ լավ, իսկ ինչպես անենք, որ այդ սակավաթիվ լրագրողները չխախտեն էթիկայի կանոնները։ Հիմա կարող է պատգամավորները հանցագործություն են գործում, կարող է պատգամավորները ինչ ասես անում են, կարող է հազար ու մի տարբեր սուբյեկտ հազար ու մի վատ բան է անում, դա չի նշանակում, որ դրանով պետք է արդարացվի լրագրողների կողմից էթիկայի կանոնների խախտումը։ Եվ շատ կարևոր է, որպեսզի լրագրողները չխախտելով էթիկայի կանոնները հիմք չտան ինչ-որ հակակայլերի։ Նորից ենք ասում, այդ հակակայլերը ընդհանրապես ռելևանտ չեն էթիկայի կանոնների խախտման ծավալներին եւ որակին, եւ դրանցով եւ պետք չի արդարացնել այդ մի քանի լրագրողների կողմից էթիկայի կանոնների խախտումով արդարացնել այս բոլոր սահմանափակումները, ոչ, բայց այդուհանդերձ այդ հարցն էլ պետք է, այսինքն այդ հարցն էլ պետք է վերանդրադառնալ եւ այնպես անել, որ այդ հիմքն էլ ընդհանրապես չլինի, որովհետեւ նորից եմ ասում, սա հիմք է օգտագործում, երբեմն նաև չարաշահվում լրագրողների նկատմամբ սահմանափակումներ, ինչը էլ ավելի վտանգավոր է լրագրողների նկատմամբ բացասական հանրային վերաբերմունքի ձևավորման, որովհետև այն, ինչ որ մենք ունեինք մինչև օրինակ մինչև հեղափոխությունը, դա այն էր, որ հանրությունը աջակցում էր լրագրողական համայնքին։ Վերջին տարիներին տարբեր հանգամանքների արդյունքում հանրությունը դադարեց աջակցել լրագրողական համայնքին եւ նույնիսկ հակառակը։ Եվ նորից եմ ասում, սա ունի երկու պատճառ, պատճառներից մեկը իշխող կուսակցության ներկայացուցիչների կողմից իրենց հանրային հեղինակության օգտագործման լրագրողների դեմ տրամադրելն է հանրությանը, եւ մյուս պատճառը դա այն է, որ իրոք առանց ինվերտված լրագրողներ իրոք խախտում են էթիկայի կանոնները եւ արժե զրկում առհասարակ նաեւ իրենց կոլեգաների աշխատանքը, իրենց բարեխիղճ կոլեգաների աշխատանքը։ Շնորհակալություն։ Պարոն Իվանյան, կարող եք նշել մի դեպք, որ լրագրողը այնքան կոպիտ է խախտել նույնիսկ լրագրողական էթիկայի կանոնները, որ արժաներ սրան։ Ինչ արեցիք, երբ որ ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի տեղակալ նշանակվեց մի աղջնակ, որը կոնկրետ ցուցակ էր հրապարակել հեղափոխությունից հետո, թիրախավորելով այս լրատվամիջոցը կարդալ սա ոչ։ Պարոն Իոնեսյան, դուք ինքները չեք մասնակցել, որպեսզի լրագրողների եւ լրատվամիջոցների թիրախավորեն։ Ձեր գործընկեր կազմակերպություններ, իրավապաշտպան կամ չգիտեմ, մեդիապաշտպան կազմակերպություններ չեք նպաստել դրան արդյոք։ Շնորհակալ եմ, Տիկին Սերանյան, իրականում շատ կարևոր բան բարձրացրեցիք, Ա, չէ, չեմ նպաստել, Բ, ես ճիշտ ասած չհասկացա ինչ աղջիկնակի մասին եք խոսում, բայց ամենասկզբից գիշացեք, հա, բայց ամենակարևոր ձեր հարցը առաջի հարցն էր, արդյոք ինչ որ մեկ այնքան կոպիտ է խախտել լրագրողական կանոնները, որպեսզի արժանան այս պատասխանի, եւ ինձ թվում էր, որ ես իմ ելույթում շատ հստակ մի քանի անգամ ընդգծեցի, որ սահմանափակումները ռելևանտ չեն էթիկայի կանոնների խախտմանը, եւ այս սահմանափակումները չի կարելի արդարացնել այդ մի քանի լրագրողների կողմից էթիկայի կանոնների խախտմամբ, ոչ, ռելևանտ չեն, եւս մեկ անգամ հատուկ ձեր համար դա ընդգծում եմ։ Ինչ վերաբերվում է լրագրողների, երբեք մեր կողմից, իմ կողմից, իրավապաշտպան քաղաքասարակության կողմից չի եղել որևիցե հրապարակային խոսք կամ հայտարարություն, առ այն, որ առհասարակ լրագրողները վատն են, առ այն, որ լրագրողները ուրեմն, չգիտեմ, վտանգավոր են եւ այլն եւ այլն, բայց միաժամանակ այո, մեր կողմից եղել են հրապարակումներ, առ այն, որ լրատվամիջոցների ֆինանսավորման թափանցիկությունը պետք է ավելանա, այո, մեր կողմից եղել են պնդումներ, որ լրատվամիջոցների իրական սեփականատերերի մասին տեղեկությունը պետք է բացվի, այո, մեր կողմից եղել են հայտարարություններ առ այն, որ այս կամ այն լրատվամիջոցը ապատեղեկատվություն է տարածում, հանրությանը մանիպուլացնող տեղեկություններ է տարածում,
կամ ուղղակի ակնհայտ կերս լուրերը տարածում, նման հրապարակային խոսք եղել է, նման հրապարակումներ եղել են, այդ թվում հասարակական կազմակերպությունների կազմում գործող ֆակտ-չեքինգային ձեր կողմից այդքան չսիրված կարծես, թե ֆակտ-չեքինգային լրատվամիջոցների կողմից ինչպիսին է մեր փաստերի ստուգման հարթակը կամ մեդիա կենտրոնի ուրեմն համանման հարթակը կամ այլ լրատվամիջոցները, օրինակ Infocom-ի, այո, ֆակտ-չեքերները աշխատում են, եւ ֆակտ-չեքերների աշխատանքը շատ կարեւոր է, եւ այդ աշխատանքը պետք է զարգացվի, եւ այո, այն լրատվամիջոցները, որոնք որ պարբերաբար ապատեղեկատվություն են տարածվում, այդ լրատվամիջոցների նկատմամբ պետք է այնպիսի մեխանիզմներ կիրառվի, որ այդ լրատվամիջոցները զգան դրա գինը, օրինակի համար Facebook-ը արգելափակի այդ լրատվամիջոցների էջերը, դա պատասխան է ապատեղեկատվությանը, ընդ որում բացառապես այն դեպքերում, երբ որ այդ ապատեղեկատվությունը փաստերով հիմնավորվում է, որ ակնհայտ կեղծ լուրեր են։ Շնորհակալ եմ։ Ինչպես ներեցեք, առանձին վերցված հարցազրույցի դեպքին ծանոթ չեմ, կարող ենք առան Ես առաջարկում եմ մենք չշեղվենք մեր բուն թեմայից, որովհետև այդ մասով լրացուցիչ խնդիրներ կան և կարծում եմ այլ քննարկման առիթ պետք է դառնա, և իսկապես ես ծանոթ եմ հրապարակի դեպքին, կոնկրետ հարցազրույցը համարվել է ապօրինի տեղեկություն կամ չճշտված տեղեկություն, որը անընդունելի է, խնդրեմ Տիկին Սերյանին, և այս մասը ամփոփենք ու վերադառնանք մեր հիմնական թեմային, ինչ անել։ Պարոն Իոնիսյան, նախ նշեմ, որ այդ ֆակտ-չեքինգով զբաղվում են երիտասարդներ, որոնք չունեն բավարար գիտելիքներ, բավարար մասնագիտական փորձ և դարձյալ արվել են գաղտնի պայմաններում, սկիզբ է դրվել գաղտնի պայմաններում և լրջագույն վնաս է հասցրել։ Եթե այդ կազմակերպությունները, այո, այդքան ուզում էին, այսպես ասած, սանիտարի դեր տանել, դաշտը մաքրել, մենք էլ ենք դրան կողմնակից, բայց սկսեն այն ֆեյք պերպեցտիվիների էջերից, որոնք ոչ միայն ամբողջ հանրային դաշտն են երկտողում, այլ մեդիադաշտը եւ այլն։ Այո, մենք կողմնակից ենք, որպեսզի մեդիաները ֆինանսական թափանցիկություն ունենան, բայց հիմա այս իշխանությունները անում են քայլեր, որոնք մեդիաներին հեռու են պահում և խոչընդոտում են, որպիսի հանրությունը ունենա հաշվետվողականություն, որպիսի ունենան թափանցիկ աշխատանք, որպիսի իրենց, այսպես ասած, գործունեությունը թաքցնեն, ամեն ինչ անում են դրա դեմ։ Հիմա թեման սա է։ Եթե մենք հիմա չմիավորվենք, եւ դրա համար նշեցի, մեդիա կազմակերպություններ կամ իրավապաշտպան կազմակերպություններ, որ պակաս վնաս չեն հասցրել մեդիաներին, եկեք խոսենք, հասկանանք ինչից ենք սկսում, ոչ թե անեք ու հայտարարեք, լրջագույն ֆինանսական և մասնագիտական վնասները հասցրել բազմաթիվ կազմակերպություններ մեդիաներին։ Հիմա սա պետք է կանխենք, եկեք հասկանանք սա ինչպես ենք կանխում, որտեղ սա զարգացում է ունենալու։ Ներեցեք, ես պետք է ասեմ, ես ճիշտ հասկացա, որ փաստահեն ֆակտ-չեքինգ անողների դեմ ձեր միակ փաստարկայինն էր, որ իրանք երիտասարդ են։ Այո, ֆինանսական վնաս, այո, մենք որպես հասարակություն, որպես քաղ հասարակություն փորձելու ենք առավելագույնս ֆինանսական վնաս հասցնել նրանց, ովքեր ապատեղեկատվություն են տարածում։ Շնորհակալություն։ Կներեք, էլի, մենք հիմա ինչ ենք քննարկում, մենք նորից շեղվել ենք մեր օրակարգից և կեղծ թեզ ենք առաջ տանում, լրագրողների հետ կա ֆակտ-չեքինգ կամ չգիտեմ ինչ, Դանիելը կամ պարոն Իոնիսյան ինչպես նշում է, եկել այստեղ և որոշում է, որ մենք պետք է լրագրողական էթիկայի հարցեր քննարկենք այստեղ։ Ես նորից եմ կրկնում, արգելի գործընկերներ, մի շեղվեք թեմայից, նույնիսկ եթե ոմանք շատ են ցանկանում շեղել այդ թեման, եթե այլ նպատակներ, հետապնդողներ կան, թող կարծում կարելի գլխի ընկնել, թե ով ինչի համար է այստեղ։ Նորից եմ կրկնում, էթիկայի խախտումներով զբաղվելու հարցը չէ այստեղ, այստեղ լրագրողների իրավունքների սահմանափակման հարցն է։ Եվ մի բան էլ, երբ որ խոսում եք այդ լրագրողների էթիկայի, չգիտեմ, ազատությունից, ինչ են, ֆինանսական թափանցիկությունից, ԿՊ-ի գրասենյակում տեղակայված կայքի լրագրողն էլ լրագրող, մենք էլ ենք լրագրող, մի հատ այդ CVKM-ը ինչ է, դուք այդ լրագրողի հարցերը ու իրենց գրած հոդվածները տեսել եք,
կարդացել եք այդ հոդվածները ինչ էր գրած, այդ որ խոսում եք սուտ տեղեկություն տարածելուց, չգիտեմ, մանիպուլյացիաներից, կարդացել եք իր գրած էթիկայի խախտում, չի՞, մենք որ այստեղ հազար տարվա լրատվամիջոցներն ու լրագրողներն աշխատում, իրանց գրածներն ու դա նույնական են, դե թող իրանց էթիկայի հարցերով ինչ որ մեկը զբաղվի, ինչի՞ չեք զբաղվում, թե որևոր իշխանությանը ձեռնտու է այդ բան չեք անում։ Ես առաջարկում եմ այսքանով այս թեման սահմանափակել, խնդրեմ պարոն Բարսեղյան, հետո դուք։ Լսվում է, հա։ Իմ ասելիքը վարման կարգին էր վերաբերում, ճիշտ ասած, իսկապես խնդրում եմ ուշադիր լինել մնալորակարգի շրջանակներում, նման բանավեճերը իհարկե կայթակղի չեն և դա ապացույց է այն բանի, որ խոսակցություն կա հասունացած, իսկ դրա համար լավագույն տեղը այս օրակարգով հրավիրված քննարկումը չէ։ Վստահ եմ, որ բանավիճող կողմերը կարող են այս շենքից դուրս հետ հանդիպել և զրուցել քննարկել այդ խնդիրները։ Շնորհակալություն։ Այլ խոսացողները այնտեղ թողնեն։ Ես ուղղակի ուզում եմ հասկանալ, ինչի ենք մերժում բոլոր հարցերը, որ կա մեզ կողմ են գնում, կա մեզ կողմ են գնում, հնարավոր չի հիմա ամեն մեկի իր կարողությունների շրջանակում առաջարկի մի քանի աշխատանքային խումբ կազմվի, վերցնեն որոշակի պատասխանատվություն, որոշակի գործողություններ, որոնք պիտի արեն և բոլոր կողմերով բազմակողմանիորեն աշխատեն, օրինակ, մի խումբ աշխատի այն հարցերի շուրջ, որով համաձայնության կա այս պահին, որպեսզի այս նստաշրջանը չկորի և լրագրողները մասնակցեն, կարողանան գործունեություն ծավալել։ Երկրորդ, նախկին բոլոր խնդիրների հետ կապված միջադեպերի, որոնք եղել են, սկսվեն դատական գործընթացներ և ընդհանրապես նոր նախագծի սահմանափակումների վերաբերյալ, օրինականության գնահատման վերաբերյալ որոշում կայացվի արդեն դատական համակարգում։ Մյուսը, անել, ակցիաներ, բոլոր ուղություները, որպեսի միջազգային կառույցների ուշադրությունը գրավել իշխանության, և երրորդը մեկ այլ աշխատանքային խումբ իրավապաշտպանների մասնակցությամբ, որոնք և գործող օրենքը կվերանայեն, կգնահատեն, և մյուս կողմից էլ բոլոր նոր օրենքները, նախագծերը, որոնք ներկայացվելու են, մենք նախապես քննարկենք և մեր ձայնի իրավունքը ունենանք, որոշում կայացրած կարողանանք հանդես գալ տվյալ որոշումների վերաբերյալ, այսինքն նորից նույն մուտք գործող օրենքներ չլինեն, որ էլի ամեն անգամ վերադառնանք և ասենք, վայ, եկեք այս մի օրենքի հետ կապված մի միջոցառում անենք և այլ, այսինքն ի սկզբանե ունենանք խումբ, որը վերանայելու է, գնահատելու է, համաձայնության գալու ենք, նոր դրանց մասին որոշումներ են կայացվելու, ընդունվելու և այլը, որովհետև եթե մենք սենց թողնենք, մենք ամեն օր մի հարցի մասին կխոսենք, ոչ մի բան էլ չենք անի։ Իրականում եկեք խմբեր կազմակերպենք, ժամանակացույց դնենք և հանձնարարականներ տանք, որ խումբը ինչով է զբաղվելու, որպեսզի իրոք ռեզուլտատ լինի։ Գալություն, ես ընդհանրապես մի արձանագրում անեմ, ընդհանրապես ցանկացած օրենք, ցանկացած սահմանափակում, երբ որ իրականացվում է, ավանդույթի ուժով, օրենքի ուժով պետք է իրականացվեն հանրային լսումներ և շահագրգիռ կողմերը պետք է իրենց տեսակետը արտահայտեն և այդ տեսակետը հաշվի առնելով պետք է կայացվեն որոշումներ, այսինքն մենք հատուկ խումբ չպիտի ձևավորենք, որ իրենք սկսեն աշխատել, դա պիտի նախապես արվեր, ինչը չի արվել և այս քննարկումը հենց դրա արդյունք է, որ մենք արձանագրենք, որ լրագրողական համայնքը լսելի չի եղել և հիմա հետին թվով, այսպես ասած, մենք մեր խոսքն ենք ասում և պահանջում ենք վերանայել այն, ինչ որ այսօր իրականացվել է։ Հիմա, եթե կան առաջարկներ, եկեք առաջարկների կետերը մատնանշենք, խնդրում եմ ամեն ելույթ ունեցող շատ հայկիր, մեկ-մեկ րոպե իր առաջարկը անի, ամփոփենք առաջարկները և հասկանանք, որ այսօրվա քննարկումը ինչ պտուղներ տվեց։ Առաջարկները մենք արդեն դիջեցրել ենք այն ժամանակ, երբ որ խումբը ստեղծվեց։ Առաջին քայլը մենք առաջարկում ենք ակցիա իրականացնել, որը քիչ թե շատ ստացվեց, ակցիա իրականացրեցինք։ Երկրորդ քայլը սա էր, սա էլ կարող ենք համարել ըստեղության ստացված։ Երրորդը մենք պիտի մարդու իրավունքների պաշտպանի հետ հանդիպեինք, որովհետև ես որքանով որ գիտեմ, մարդու իրավունքների պաշտպանը կարող է նաև լինել վարչական դատարան, ես եթե մարդու իրավունքների պաշտպանը այս քայլը արեց, սա մեզ համար շատ կարևոր քայլ կլինի, պիտի հասկանանք, ուղղակի դեպքում։
ամբողջական չէ, եւ ինչքան հասկացա, կազմակերպություններից մեկը արդեն իսկ դիմում է վարչական դատարան, պետք է հասկանանք, որ մասով է դիմում այդ նշել, գուցե ընդլայնված դիմի ընդհանուր դիմենք այսպես, եթե դեռևս ներկայացված չէ, գուցե ընդհանուր դիմենք մենք էլ միանանք, եւ անպայման հարցը տակ բանելու համար մենք պիտի ակցիաներ իրականացնենք, ու շատ կարևոր է, որ ինձ ընկերներից մեկը, ով մի քանի հոգով այսպես մի քանի գրագրողներ կարողացել էին Ալեն Սիմոնյանի հետ այս հարցով հանդիպել, եւ հետո մեր գործ ընկերներից մի քանիսն այլ նշեցին, որ հստակ առնդած կար, որ այս խնդիրը գալիս է Նիկոլ Փաշինյանին, եւ եթե այդ հարցը գալիս է նաեւ ուղիղ Նիկոլ Փաշինյանին, ապա մենք պետք է մեր ձայնը բարձրացնենք նաեւ ոչ միայն ազգային ժողովում, այլև կառավարությունում, եւ մեր կառավարության հավատարմած գործ ընկերները այս հարցում կարող են մեզ օգնել որպես արձագանք, հիմա դες այնքան ես ուզում եմ դες հիշեցնել, ես հարցը պատասխանել ֆորմատով Նիկոլ Փաշինյանին, ասացի, որ լրագրողները ուզում են հանդիպել ձեզ հետ այս հարցով, բայց նա զրո ռեակցիա տվեց եւ որևէ արձագանք չտվեց ձեր հանդիպման առաջարկին ի պատասխան, այնպես որ սա, այսինքն այդ քայլն անելուց ի նկատի ունեցեք նրա այդ վերաբերմունքը, խնդրեմ պարոն Յանիսյան, այդ դատական հայցի հետ կապված բացառապես։ Շնորհակալ եմ, մենք հայցադիմումը, որը պատրաստվել ասեմ հստակության համար, մի հայցադիմումով արդեն վարչական դատան վիճարկել են օգոստոս 11-ին ուղի եթերը կանգնեցնելու ազգային ժողովի նախագահի հրահանգը, դա բայց առանձին պատմություն է, էլի մեկ այլ հայցադիմում, որը այսօր կամ վաղը կմուտքագրվի, պլանավորվում է մուտքագրել, վիճարկվում է 01L որոշման, կարծեմ 2.8 կետը, որով որ արգելվում է անվտանգության աշխատակիցների աշխատանքը լուսաբանել, մեր իրավաբանները գտան, որ այդ կետի, որ մի 7 ռակուրսով կարողանում են ապացուցել, որ այդ կետը պետք է ուժ կորցրած ճանաչի, այդուհանդերձ եթե կան, այսինքն եթե կան հիմքեր վիճարկելու նաև այլ կետը իրավական առումով, էլի վիճարկելու նաև այդ որոշմամբ տրված այլ սահմանափակումներ, լրիվ պատրաստ ենք քննարկելու, մեծացնելու հայցը, կարող ենք վաղը չմուտքագրենք, չգիտեմ, երկու օրից մուտքագրենք, եւ որոշումը օրինակ հենց սահմանափակումների վերաբերյալ, որ պետք է այդ դրույթը ընդհանրապես առողջինչ ճանաչվի, այսինքն չի նշանակում այգում իրականացնել աշխատանք, հիմա ամառ է, գուցե այգում հաճելի է, բայց մի քանի ամսից ձմեռ այգում ինչպես է հավատարմագրված լրագրողը իրականացնելու իր մասնագիտական պարտականությունը, այդ դրույթը ընդհանրապես պետք է չեղարկվի։ Տեսեք, տրամաբանական առումով բոլորս տեսնում ենք, որ տրամաբանական է, որ այդ դրույթը պետք է, տրամաբանության տեսանկյունից, ժողովրդավարության տեսանկյունից, բայց հարցը այն է, թե որքանով ենք մենք կարողանում դա վարչական դատարանում հիմնավորել։ Նորից եմ ասում, եթե կարողանում ենք, ես մանրամասն տեղյակ չեմ, էլի ինքերին, որոնցով որ մենք գնում ենք դատարան, եւ ես առաջարկում եմ նաեւ Տիկին Թովմասյան, դուք ասեցիք ինչ որ օրենքների հետ կապված հակասություններ կա, միգուցե մեր աբանները ձեր աբանների հետ խոսեն եւ ինչ որ բաներ տեսնեն, որ միջև այդ չեն նկատել, եւ վիճարկվող հարցերի շրջանակը լայնացվի։ Դա տարբերակ, ֆորմալ առումով տարբերություն չկա, բայց դա էլ տարբերակա, որովհետեւ խնդիր այստեղ չենք տեսնում, այստեղ հիմնական բանը նա, որ առավելագույնս հիմնավոր լինի, որ վարչական դատարանն էլ բավարարելուն այլ ընտրանք չունենա։ Չէ, այդ որոշմամբ հազարումի ուրիշ բան է կարգավորվում, որը կապ չունի այդ որոշման կոնկրետ նորմերի մասն է խոսքը։ Խոսքը 01L որոշման մասին է 2019-ին։ Այդ ինչքան հասկանում եմ, այդ 01L-ով է միջանցքների տեղաշարժի սահմանափակումը ծնունցվել, բայց այդ 01L-ով, եթե ես հիմա ճիշտ եմ հիշում, այդ 01L-ով նաև բազմաթիվ այլ կանոնակարգումներ կան, որոնք առհասարակ չեն։ Չէ, նորից եմ ասում, եթե այդտեղ կան լավ իրավական հիմքեր,
այդ որոշման լրագրողներին վերաբերելի մյուս դրույթների վիճարկման լայնացնենք հայցը, լայնացնենք։ Որ զանգվածային լրատվամիջոցների մասին 6-րդ հոդվածի 3-րդ մասի խախտում ասա այդ որոշումը։ Եկեք այդ կետով հայց պատրաստենք, մտնենք դատարան ստեղմ ժամկետում, բայց ես մտավախում եմ։ Եկեք նշանակենք, ով է զբաղվելու հայցի պատրաստման աշխատանքները, որ ավելի արդյունավետ։ Պետք է իրավաբանող։ Խոսքով որպես այսօրվա հանդիպման ամփոփիչ արձանագրում մենք հայտարարում ենք, որ պետք է չեղարկվի լրագրողների տեղաշարժի սահմանափակման բոլոր դրույթները, պետք է չեղարկվեն, որևէ բան ընդունելի չի խորհրդի որոշումով, որ ընդունվել է։ Ես այս առումով մի բան ասեմ, ներեցեք Տիկին Սեյրանյան, նախ եթե այսինքն ժուռնալիստների միությունն էլ, այսինքն ի վերջո կարող են մի քանի հայցեր լինել, եթե ժուռնալիստների միությունը օրինակ մեզ չի վստահ, խնդիր չկա, մի հայցով մենք գնանք, մի հայցով ընդհանրապես իրար չխանգարի, այսինքն դա իրար չխանգարի, մեկ, եւ երկրորդը ուղղակի հաշվի առնելով Հայաստանում վարչական դատարանի ծանրաբեռնվածությունը, վարչական դատարանի գործերի քննությունը, մենք եկեք ինքներս մեզ հույս չտանք, որ դա շուտ լուծվող հարց է, այդ վեճը վարչական դատարանում տևելու է լավագույն, այդ ամենա լավագույն սցենարում մի կես տարի, ամենա լավագույն սցենարում, նենց որ եւ այդ ամբողջ ընթացքում այդ սահմանափակումները գործելու են, եթե ուրիշ ոչինչ չփոխվի, եւ դրա համար եթե մենք ուզում ենք, որպեսզի այդ սահմանափակումները վերացվեն օր առաջ, իսկ մենք ենթադրում ենք բոլորս էլ ուզում ենք, մենք պետք է նաեւ քննարկենք այլ քայլեր այս ուղղությամբ։ Պարոն Ենցյան, քանի որ ժուռնալիստների միությունը բավական շատ ակտիվ աշխատում են նաև լրատվամիջոցների հետ, լրատվամիջոցների հետ, հիմա Կապչունի դուք կարաչարգեք կազմեկամենք, իվերջո նայելու են կարող մեր առաջարգները նշել։ Դա այդքան կարևոր չի, բայց քանի որ լրատվամիջոցների հետ շատ ամենօրյա համարյա աշխատանք է կատարվում, կարող են հաստատել խմբագիրները բազմաթիվ հարցերով, մենք կարող ենք նաև ներկայացնել, միացնել։ Պարզ է, որ դա ժամանակ է պահանջելու, 6 ամիս եւ կարող է ավելի, որովհետեւ տեսնում ենք ինչ կարևորության գործեր ինչքան են ձգվում։ Դրա համար ես ասացի, որ զուգահեռ գործողություններ պլանավորել, բողոքի ակցիաներ, հանդիպում եւ միջազգային կառույցների հետ եւ մարդու իրավունքների պաշտպանի հետ, որովհետեւ սպասվում են իմ տեղեկություններով, դեռևս չհրապարակեմ, նոր նախագծեր են սպասվում։ Ժողովուրդ, սա ոչ վերջինն է, ոչ միակն է։ Երբեք նման կերպ չեն իրականացված եղել, եւ նաեւ այստեղ խնդիր կա, ընկալման խնդիր կա։ Եթե մենք ապրենք միջնադարում, ես մոնիթորինգ եմ անցկացրել, որպես լրագրողների սահմանափակումների հետ վերաբերյալ մարդկանց տրամադրությունները, ու եթե միջնադարում ապրենք, մեզ հաստատ խարույկի վրա կանգնեն։ Այսինքն այստեղ էլ մենք խնդիր ունենք անելու, սա լուրջ եմ ասում, իրոք հասարակությունը մեզ շատ վատ է վերաբերվում այսօր, ու պետք է հասկանալ ինչ անել։ Հասարակության լայն շրջանում է, ու սա բացառապես իշխանության, չէ, սա բացառապես իշխանության ձեռքբերումն է, նրանք հասել են նրան, որ մեր… Ես չեմ ասում, որ
էլեկտրոնները տիրախավորվածն են, իշխանություններն են արհեստական։ Ես իշխանությունների ոչ հաճելի լրագրողը փողոցով քայլում եմ բազմաթիվ հիացական գնահատականներ եմ արժանանում տարբեր անտանոտ մարդկանց ընթերցողների կողմից և ինպես շատ լրագրողներ։ Ես առաջարկում եմ ամփոփել իրանց հազարներություն, պետք չվերացնել իրանց վեկերը եւ պետք չէ մենք ինքներս մեզ խափենք։ Այո, դա տխուր իրականություն է, որը կա, եւ այդ տխուր իրականությունը հերքելը ինչ որ առումով ինքնախափելություն է, եւ մենք չենք կարողանա այդ խնդիրը լուծենք, քանի չընդունենք այդ խնդիրը։ Այո, լայն հանրությունը լրագրողներին չի սիրում, մենք կարանք դրա համար մեղադրենք A սուբյեկտներին, B սուբյեկտներին, բայց այդ տխուր իրականությունը կա, եւ այդ տխուր իրականության հետ մենք պետք է, այսպես ասած, դիլանենք, հասկանանք ոնց ենք մենք այդ խնդիրը լուծում։ Շնորհակալ եմ, ես ուզում եմ ամփոփել այսօրվա հանդիպումը, ես շնորհակալ եմ բոլոր մասնակիցներին և ուզում եմ արձանագրել, որ այս հանդիպումը ևս կարող ենք համարել բարձրացված ձայն, բողոքի ձայն, այսինքն սա էլ ձեր ասած ակցիաներից մեկը կարող եք համարել, որտեղ որ դուք կարողացաք արտահայտել այն տեսակետը, որը արտահայտելու իրավունքից զրկված եք եղել խորհրդարանի ղեկավարության կողմից, այդ հնարավորությունը ձեզ չի տրվել, և հիմա մենք հետին թվով ուղղեցինք այդ սխալը խորհրդարանում, ցավոք սրտի իշխանության ներկայացուցիչները որևէ մեկը չներկայացավ այս հանդիպմանը, ինչը ևս վերաբերմունք է, և այնուամենայնիվ ես որպես արձանագրում կասեմ, որ ամփոփ ունի արձանագրություն կազմենք, թե ինչ պահանջներ հնչեցին և ինչ առաջարկություններ կան, դա կլինի հրապարակային փաստաթուղթ, կհրապարակենք, որ ինչ քննարկվեց հանձնաժողովում, ինչ պահանջներ ներկայացվեցին, և հուսանք, որ ականջալուր կլինեն, եթե ոչ, արդեն դուք ազատ եք ձեր մնացած ակցիաները և գործողությունները պլանավորելիս։ Շնորհակալ եմ այսօրվա համար։ Thank you.